Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Տեր Իսուս Քրիստոս, սրտանց փառք ես Տեր, ես պահի ես ժամի համար։ Տեր Աստված, ինչի համար որ դու մեզ բերել ես օգնի, որպեսզի կարողանանք Տեր մեր սրտերը պատրաստել, մեր ականջները բացառած, մեր աչքերը բացառած կարողանանք ճշմարտությունը տեսնել, լսել, հասկանալ ու մեր կյանքի մեջ կիրառել Տեր Աստված։ Մանավանդ մեր ընտանիքները օրհնի Տեր, Տեսրվա այս սերտողությունը Տեր, խոսող զավակիդ օրհնի եւ այս ճշմարտությունները մեզ հասկանալու շնորհքարա Տեր։ Օգնի, որ պարապ լսողներ չլինենք, ապա սիրով մեր կյանքի մեջ գործադրողներ լինենք եւ հարատեվություն ունենանք սրբության կյանքի մեջ, միաբան կյանքի մեջ եւ քո սիրտը ուրախանա այս բանի համար Տեր Աստված։ Դու մեզ այսպես ապրելու ընդանալու շնորհքարա։ Հիսուսի անունով եմ խնդրում, փառքես, ամեն։ Այսօր կարդանք առաջած 5-րդ գլուխը, որից հետո շարունակենք էլի մեր սերտողությունը։ Արտակը երբ ամուսնանում։ Վաղը, վաղը, առավոտ ժամը 10-ին երևի թե ձեր մոտ։ Ինչ եմանում։ Հա, դա մի քիչ բանը դժվարությունները ֆինանսական բան, դա չեն կարող ինչ-որ, բայց ասեցին շատ լավ է, գիտես պարտքով, հետո ամբողջ միտքը դեր պարտքի բանով, թող երջանիկ լինեն, թող առանց հարցանքի աստուածությունը։ Այո, լերնիկը չէ, կերպարի չէ ամնագործել, թող ամեն։ Ոտյակին, ուշադրություն դարձրու իմ աստուծյանս, և քո ականջը իմ հանճարին դուր, որպեսի խոհեմության վարվես ու շուրթերդ ցույց տան քո իմաստությունը, քանի որ օտար կնոջ շրթունքներից խորիստի մեղր է կաթում և նրա քիմքը յուղից կակում է, բայց նրա վախճանը օշինդրի պես դարը և երկսայրի թրի պես հատույ է, նրա ոտքերը մահվան են տանում ու նրա քայլերը դժողք են հասնում, նա կյանքի ճամփից ուղիղ չի գնում ու իր քայլերը փոփոխական են ու չգիտի թե ուր է գնում, որ չլինի թե կյանքի ճամփի վրա մտածի, տեսեք պայմանը ինչա, որ չլինի թե կյանքի ճամփի վրա մտածի, ով ա ուրեմն այսպես մարդուն խոտորնակ պահողը, այո, մեր թշնամի, և հիմա ով որդիներ, ինձ ուշադրություն դարձրեք ու իմ բերանի խոսքերից մի խոտորվեք, այս կնոջ ճամփայից հեռացեք ու նրա տան դռանը մի մոտեցեք, չլինի որ քո փառքը ուրիշներին ու տարիներդ անողոր մարդու տաս, չլինի որ օտարները քո զորությունից կշտանան ու քո վաստակը օտարների տունը մտնին, և քո վերջի ժամանակը հառաչես, երբ քո մարմինն ու անդամներդ մաշեն ու ասես, ես ինչպես խրատարտեցին ու իմ սիրտս հանդիմանությունը անարգեց, և իմ ուսուցիչների խոսքերին ուշադրություն չդարձրեցին, և իմ ականջը դաստիարակողներին չտվեցին, ժողովրդային հավաքույթի մեջ ծայր աշխյան դժվարության հանդիպեցին, դու քո ջրամբարի ջուրը խմի և քո ջրհորի մեջ վազող ջրից, քո աղբյուրները դուրսը թող չտարածվեն, ինչպես ջրերի վտակները հրապարակների մեջ, դրանք միայն քոնը թող չլինեն, ոչ էլ քո քոնն ու օտարներինը, քո աղբյուրդ օրհնյալ լինի և քո երիտասարդության կնոջ հետ ուրախ եղի, այն քեզ սիրելի եղնիկի պես ու շնորհալի այծյամի պես թող լինի, ինչի ա եղնիկին ու այծյամին նմանեցնում, այո, շատ սիրում կենդանիները, ամեն ժամանակ նրա ստինքները թող քեզ կշտացնի ու միշտ նրա սիրով զմայլվիր, և ինչու որդյակին, դու օտար կնոջ սիրով զմայլվես ու օտար կնոջը դրկես, քանի որ մարդու ճամփաները տիրոջ աչքերի առջև են ու նրա բոլոր քայլերը ինքն է հսկում,
Չարագործը իր անօրենություններով պիտի բռնվի, ու նա իր մեղքի չվաններով պիտի կապվի, նա խրատի պակասից պիտի մեռնի, ու իր մեծ հիմարությունով կգործի, ամեն։ Սպարեցս։ Այստեղ հիմնական բանը, որ ինչու՞ն է պիտի Տիրոջ ճամփեքով գնանք, չէ՞։ Օրինակ այս ջուրը, ջրհորը, այս այնը քո սերունդներն են։ Դու ճամփեքը չեղելով գուցե քո սերունդներին շաղ ես տալիս, ու չես էլ անդրադառնում, որ դա քո զավակն է։ Հա՞։ Այս վերջերում մի գիրք էի կարդում, ուրեմն քրոջ երեխան ա լինում, քրոջ ամիս ամուսինը նկատում ա, որ ես կնոջ կողմը հակված ա, որ ես երեխեն իրա ձեռից խլի, ու ես էլ այդ վախից, ես երեխուն առնում, փախնում ուրիշ տեղ, որ սրանց աչքից իբր թե թափնի, արդեն ես 4 տարեկանից անհայտացած երեխան, մոտ 22 տարեկան հանդիպում են ես մորաքրոջը, ես մորաքույրս ես նայում այս երեխու հայացքին, ասում ա, ես քեզ տեսել եմ, բայց որտեղ եմ տեսել, չեմ տեղաբերում, ես տղամին ասում ա, ես քեզ հեչ չեմ տեսել, ինքը մանուկ ա եղել, չի տպավորվում է նրա ոչ մի բանը, հետո էնպես ա լինում, որ ես տղան սիրահարված ա մի աղջկա, այս աղջկա խնամակալն էլ էլ իր մորաքույրն ազնվական ցեղից, ասում ա, մինչև ես այդ տղուն հիմքից չիմանամ, անհնար ա ես համաձայնվեմ դու ինչ-որ մեկի հետ ամուսնանաս, այդ մեր տոհմին անուն չի բերի, ստիպված ես գնում ա իրա որդեգիր հորը, ասում ա, հիշում ես, որ դու ինձ որդեգրեցիր, ես մի ծրար տվեցի, որի վրա հայրս գրել էր, որ 30 տարեկանում թող բացի, ասում ա, հա, ասում ա, ինչ կլինի, հիմա ոնց որ իմ ընտանիքի, իմ սիրած աղջկան հասնելու խնդիրն ա, մի հատ բաց տենանք մեջը, գուցե իմ անցյալից մի բանը գրած, բացում են, որ հերնել ազնվական տոհմից, մերնել ազնվական տոհմից, ու հերը մի կարճ գրություն մեկ ուրիշն էլ կա, որի սպարչ են անդրադառնում, թե այնտեղ ինչ կա, որ ասում ա, ուղղակի այդ վախից ես քեզ վերցրեցի ու փախա, ու մտածեցի, երբ 30 տարեկան դու կարդաս, դու լրիվ կհասկանաս, թե ես ինչ եմ արել, իսկ գուցե երիտասարդ լինես ու չի բան, ես այս ազգատոխմից եմ, մերդ այս ազգատոխմից ա, այսպես ա եղել, մենք ազնվական սերում ունեցող, բայց այսօր թափառականի բանով, երբ մորաքրոջը հանձնում են, ու այս մորաքույրը, տղայի մորաքույրը, հիշում ա, որ եք մանկական աչկերը իրեն հարազատ են եղել, տարիները անցել ա, բայց ինքը որսում ա այդ հայացքը ես երեխու մեջ, տեսեք, կարանք մենք անճիշտ ապրելու ժամանակ սերունդներ կորցնենք, ուր գնանք, ինչ լինեն, հեչ չի մանանք, ուրեմն շատ զգուշ պիտի լինենք, աստվածային ծրագրից, աստվածային կանքից, աստվածային նախախնամությունից երբեք չշեղվենք, ու նորից ու նորից հիշենք, սա մի մարդ ա գրել, Սուրբ Փոխուն էր շնչման, որի նման իմաստուն մեկը չի եղել, ու ինքը իր կյանքում ամեն ինչ փորձել ա, ինձ ամենից շատ Սողոմոն իմաստունի հետևյալ նախադասությունն ա դուր եկան, երիտասարդ ես ասում ա, սրտիցդ ինչ անցնում ա արա, բայց հիշի դատաստանքը, ամենակարևոր բանը մենք պիտի հիշենք, հետո նոր մեր սրտի անցրածը ուզենանք գործադրենք, ես էսպես, հիմա մենք այսօր գնանք մեր ստերտողության գրքին, այսօր վերնագիրը կոչվում է հայրեր, ովքեր են հայրերը, հը՞, յանի անտես, հայր, այո, ֆիզիկական, այո, ֆիզիկական, այսօր դուք հայրեր եք, բոլոր տղամարդկանց, ովքեր եք դուք, արդյոք դուք որոշեցիք հայր դառնալ, արդյոք կանայք եք մենակ շնորհը ձեզ տվեցին, հը՞, հը՞,
Չէ դերքիլը։ Աստծո մեծագույն հայտնությունը։ Բոլոր փաստերից մեծագույն փաստը այն է, որ Աստված տիեզերքն արարեց դրթված լինելով հայրական սրտից։ Նա իր հայրական դրոշմը թողեց արարչագործության ամեն մասնիկի վրա։ Պողոս Առաքյալը գրում է. «Իմ ծնկները ծալվում են մեր Տեր Հիսուս Քրիստոսի հոր առաջ, որից երկնքում ու այս երկրի վրա ամեն ազգատող անուն է առնում»։ Եփեսացիների 3:14-15։ Այստեղ ազգատող թարգմանված բառը «պատրիա» բառն է, որ ծագում է լատիներեն «պատեր» բառից ու նշանակում է հայր։ Այսպիսով, ամենաուղիղ թարգմանությունը կլինի այսպես. «Իմ ծնկները ծալվում են հոր առաջ, ումից երկնքում ու երկրի վրա ամեն հայրություն անուն է առնում»։ Ինչպիսի ուշագրա փաստ, տիեզերքի բոլոր հայրությունները սկիզբ չեն առել երկրի վրա, ոչ էլ ժամանակի կամ մարդկության պատմության հետ։ Հայրությունը սկիզբ է առել երկնքում, վերջին հաշվով դրա սկիզբը Աստծո հայրությունն է։ Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրն է հավիտենապես։ Նա այդպես է ներկայացված Աստվածաշնչի շատ հատվածներում. «Հոր» և իր որդու միջև մտերիմ անձնական հարաբերությունը գոյություն ուներ նախքան առաջագործությունը։ Հովանես 1:1-ն ասում է. «Սկզբում էր նախքան ժամանակների սկիզբը Բանը, և Բանը Հիսուսը Աստծո մոտ էր»։ Այս փաստն Աստծո էության վերաբերյալ մի յուրահատուկ և առանձնահատուկ բան է բացահայտում. Աստծո մեջ ոչ միայն հայրություն կա, այլ նաև հարաբերություն։ Առաջին Հովանես 4:16-ը մեկ այլ փաստ է բացահայտում Աստծու հավիտենական էության վերաբերյալ. «Աստված սեր է»։ Եթե այս փաստը համատեղենք Աստծո հայրության փաստի հետ, ապա մենք կտեսնենք ամենահիասքանչ եզրահանգումը. Աստված որպես հայր տիեզերք արարեց սիրո։ Նրա արարած տիեզերքը անհամար կերպերով նրա հայրական սիրո արտահայտումն ու դրսևորումն է։ Գեղեցիկ է, շատ գեղեցիկ է։ Բոլոր արարածները արձագանքում են հորը։ Ամեն ինչ, որ Աստված ստեղծել է, արձագանքում է նրա սիրուն հատուկ կերպով։ Երբ նաև մարմինները իրենց արարչի հետ ներդաշնակության մեջ են շարժվում, նա շինեց լուսինը ժամանակների համար, արեգակը ճանաչում է իր մուտքը։ Սաղմոս 104:19։ Երբ Աստված կանչում է աստղերին, նրանք արձագանքում են իրենց անվանը։ Նա համրում է աստղերի թիվը ու կանչում նրանց ամենի անուններով։ Սաղմոս 147:4։ Հուզիշ չի արդյոք այն, որ տիեզերքի միլիարդավոր աստղերից յուրաքանչյուրին Աստված անհատապես ճանաչում է անունով։ Որքան էլ բնության տարերը երբեմն փոթորվում են, նրանք ճիշտ հնազանդվում են իրենց արարչին։ Կրակ ու կարկուտ, ձյուն և ծուխ, մրի, քամին, որ նրա խոսքը կատարում ենք, Սաղմոս 148:8։ Նույնը ճիշտ է նաև կենդանական աշխարի վերաբերյալ. «Այրուցների կորյունները մռնչում են հափշտակելու համար ու Աստծուց խնդրում են իրենց կերակուրը»։ 104:21։ Եվ Սաղմոս 2-ն նկարագրում է. «Սամեց ու լայն ծով է, այնտեղ սողուններն անթիվ են, փոքր կենդանիներ մեծերի հետ. Սրանք ամենը քեզ են սպասում,
որ նրանց կերակուր տաս իրեն ճանանակին, Սաղմոս 104-25-24 տները։ Թրչումների վերաբերյալ Հիսուսն ասում է. Ձեր երկնավոր հայրը նրանց կերակրում է, Մաթևոս 6-26։ Մաթևոս 10-29-ում նա ասում է. Չէ՞ որ երկու ճնչկուկը մեկ մանրադրամի է ծախում, և նրանցից մեկն է, առանց ձեր հոր կամքի, կամ առանց ձեր հոր, գետին չի ընկնի։ Իսկ Հուկ ասի 12:6-ում Հիսուսն ասում է. Չէ՞ որ 5 ճնճղուկը 2 մանրադրամով են վաճառվում, և դրանցից մեկն էլ Աստծո առջև մոռացված չէ։ Այսպիսով, 2 ճնճղուկը 1 մանրադրամով է վաճառվում, իսկ 5 ճնճղուկը 2 մանրադրամով։ Այն կերպ ասած, եթե գնում ես 4 ճնչխուկ, ապա 5-րդը ստանում ես անվճար։ Սակայն Աստված հետաքրքրված է նույնիսկ այդ անվճար տրվող ճնչխուկով։ Պաստորեն, չկա որևէ բան, որ Աստված ստեղծած լինի, սակայն հետաքրքրված չլինի դրանով։ Նրա հայրական սերը տարածվում է տիեզերքի բոլոր արարածների վրա, այն ամենի վրա, ինչ նա ստեղծագործել է։ 19-րդ դարի ավետարանիչ Դուվայթ Մութին հետևյալ կերպ է շարադրում, թե ինչպես ինքը պատկերացրեց աշխարհը, երբ Քրիստոսին ընդունեց որպես իր փրկչի. «Ես հիշում եմ այն առավոտը, երբ ինձ սենյակից դուրս եկա, այն բանից հետո, երբ առաջին անգամ ընդունեցի Քրիստոսին, ինձ թվաց, թե նույնիսկ հին արեգակը շատ ավելի պայծառ էր շողում, քան երբևէ. Ինձ թվում էր, թե արևն ուղղակի ժպտում է ինձ, իսկ երբ քայլեցի դեպի Բոստոնի Common ուրակը և լսեցի ծառերի վրա դայլայլող թռչունների, ինձ թվաց, թե նրանք բոլորը մի երգ են երգում ինձ համար. Գիտեք, ես սիրահարվեցի թռչուններին, նրանք երբեք նախկինում չէին հետաքրքրել ինձ, ինձ թվում էր, թե ես սիրահարված եմ ողջ առաջարկողությանը։ Մեծ արարիչը դարձել է Մուդիի հայրը, ով իր նորածին սավակին մի նշույլ է տվել նրանից, թե ինչպես է ինքը անձամբ տեսնում աշխարհը։ Երբ արարում էր այն, ողջ առաջարկողությունը, ինչպես Մուդիին էր երևում, ողողված էր իր արարչի անսահման սիրով։ Աստծո ստեղծածներից միայն 2 դասակար գոյություն ունի, որոնք օտարված ու անտարբեր են Աստծո սիրո հանդեպ՝ Սատանան ու նրա ապստամբած հրեշտակները, ինչպես նաև ընկած մեղավոր մարդկությունը։ Սատանան ու իր հրեշտակները ապստամբեցին ցանկացած հնարավորությունից և հաշտեցումից վեր, սակայն ինչևէ, ընկած մարդկության իր հետ հաշտեցնելու համար էր, որ Աստված ուղարկեց Հիսուսին։ Ինչպես Հիսուսը ներկայացրեց հորը։ Հիսուսն ուղարկվեց հոր կողմից 2 հիմնական նպատակների իրագործման համար։ Առաջին՝ բացասական էր, երկրորդը՝ դրական։ Բացասական նպատակը մեր մեղքերի համար վճարելն էր, որպիսի մենք ներումը ստանանք ու հաշտվենք Աստծո հետ։ Դրական նպատակն Աստծուն որպես մեր հայր հայտնելն էր ու մեզ իր ընտանիքի անդամները դարձնելը։ Եկեղեցու շատ շրջաններում շեշտը դրվում է Հիսուսի գալստյան առաջին բացասական նպատակի վրա. «Քավել մեր մեղքերը ու մեզ հաշտեցնել Աստծո հետ»։ Ճիշտ է, որ այս նպատակը շեշտադրվի, դա առաջին կարևոր քայլն է, սակայն առաջինի շեշտադրումը երբեք չպիտի լինի երկրորդ նպատակի հաշվին՝ Աստծոն որպես հայր հայտնելը ու մեզ իր ընտանիքի անդամներ դարձնելը։
Հովանես 17-ում Հիսուսն աղոթեց, այսպես կոչված իր քահանայապետական աղոթքը աշակերտների համար. Դա փաստորեն աշակերտների հետ Հիսուսի վերջին անձնական հաղորդակցությունն էր իր ձերբակալումից, չարչարանքից ու խաչելությունից առաջ. Աղոթքի թե սկզբում և թե վերջում Հիսուսն ասում է, որ Աստծո անունը հայտնել է իր աշակերտներին. Որն է Աստծո անունը? Այո, քո անունը հայտնեցի այն մարդկանց, որոնց աշխարհից տվեցիր ինձ, Հովանես 17:6. Եվ ես քո անունը նրանց ճանաչել տվեցի ու ճանաչել կտամ, որպիսի այն սերը, որով ինձ սիրեցիր, նրանց մեջ լինի ու ես էլ նրանց մեջ, Հովանես 17:26. Որն է այն անունը, որ Հիսուսը հայտնեց աշակերտներին? Դա Եհովա կամ Յահվե սուրբ անունը չէր, հրեա ժողովուրդը այդ անունը գիտեր 14 դար, դա մի անուն էր, որի մասին ակնարկ կար 5 դատարանում, սակայն բացահայտված չէր, դա հայր անունն էր. Այս աղոթքի մեջ Հիսուսը 6 անգամ Աստծուն որպես հայր է բնութագրում և ասում, քո անունը հայտնեցի. Վիվեստրի անգլերեն բացատրական բառարանը հայտնել բառը հետևյալ կերպ է սահմանում, ցույց տալով կամ ցուցադրելով դարձնել ակնհայտ կամ որոշակի. Հիսուսն իր աշակերտներին պարզապես չէր առաջարկում Աստծո աստվածաբանական սահմանումը. Հիսուսը Աստծուն որպես հայր հայտնում էր աշակերտների առջև ապրած իր կյանքով, անխաղ հաղորդակցության և Աստծուց ամբողջապես կախված լինելու կյանքով. Նրանք երբևէ որևէ մեկին չէին տեսել, ով նրանք նման կյանքով ապրեր, ովքեր չէին տեսել, մարդիկ. Հովանեսը 14:6-ում Հովանեսի 14:6-ում Հիսուսը խոսում է իր երկիր գալու նպատակի մասին ասելով. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունն ու կյանքը. Այս խոսքերից հարց է առաջանում. Եթե Հիսուսը ճանապար է, ապա դեպի ուր, ճանապարը ինքը իրենով երբեք լիարժեք չէ, այն վերջակետ է ենթադրում։ Այդ դեպքում որն է վերջակետը, վերոնշյալ խոսքի վերջին բառերն ասում են մեզ այդ մասին. Ոչ ոք հոր մոտ չի գալիս, եթե ոչ ինձանով։ Մենք բավական շատ ենք խոսում մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին, որպես մեր փրկիչ, բարեխոս, միջնորդ և այլը։ Այս ամենը հրաշալի է, սակայն այն չի հասնում Հիսուսի գերագույն նպատակին մեզ հորը մոտեցնելու։ Ուրեմն Եհովայի վկաների ամենապարզ բացատրություններից մեկը, որ ոչ մեկը հորը չի հասնի առանց Հիսուսի։ Ճիշտ է։ Մենք երբեմն ընդնում ենք լսիրես մեկ, ճանապարհը Հիսուսն է ու ինքն է մեզ հասցնելու հորը, որը Աստվածը։ Այս առումով շատ տարբերություն կա 5 կտակարանի մարգարեների միջոցով տված Աստծո հայտնության և նոր կտակարանում Հիսուսի միջոցով տված հայտնության միջոցով։ Եբրայեցիս 1:1-2-ում հեղինակն ասում է. Աստված սկզբից մարգարեների միջոցով մեր հայրերի հետ խոսելով այս վերջին օրերին խոսեց մեզ հետ որդու միջոցով։ Ինչ եվ է, ավելի բառացիորեն այս խոսքերը կարելի է թարգմանել, որ Աստված այս վերջին օրերին խոսեց մեզ հետ որդու միջոցով։ Հեղինակի խոսքի նպատակը այն է,
որ Հիսուսի ծառայության միջոցով Աստված պարզապես ինչ որ բան չավելացրեց հին կտակարանի մարգարեների խոսքի վրա, ավելին, հեղինակը բացահայտում է, որ Հիսուսը տարբերվում է որպես պատգամաբեր, նա ընդամենը մարգարե չէր, նա նաև որդի էր. Հիսուսը մի հայտնություն բերեց, որը հետևաբար երբեք նախկինում չէր տրվել, մի հայտնություն, որը միայն որդին կարող էր բերել, հոր հայտնությունը. Մատթեոս 11:27-ում Հիսուսը ինքը շեշտում է, որ ինքն է միակ անձնավորությունը, ով կարող է Աստծուն հայտնել. Ամեն բան ինձ իմ հորից տրվեց, և որդուն ոչ ոք չի ճանաչում բացի հորից, և հորը ոչ ոք չի ճանաչում բացի որդուց, և ում որ որդին կուզենա հայտնել. Հորը ճանաչելու օգուտներ։ Այստեղ մի պահ կանգ առնենք, հիշում եք մեր շնորհ վարդապետին Գասպարյան։ Շատ հետաքրքիր բան ասեց, որ մեր դավանանքի հիմքը ոնց որ լինի, որ շատ-շատ քրիստոնյաներ չեն կարողանում զանգալել։ Ասեց, ոչ մեկս Աստծուն չենք ճանաչի, եթե Աստված չգար ու իրեն չհայտներ։ Միակ ճշմարիտ Աստված ճանաչողությունը նայա, որ դու եկած ու իրեն հայտնած Աստծուն ճանաչես, այլապես դու սկսում ես քեզ համար Աստված հորինել, և քո Աստվածը դառնում է քո հորինած Աստվածը, ոչ թե տիեզերքը արարող Աստվածը։ Ուրեմն մի հատ էլ կրկնենք վերնագիրը, հորը ճանաչելու օգուտները, որոնք են։ Երբ լիարժեքորեն հասնում ենք Աստծուն որպես հայր ճանաչելու հայտնությանը, այն տալիս է հինգ օգուտ, որոնք ակնհայտորեն պակասում են մարդկության մեծամասնությանը ներառյալ շատ քրիստոնյաներին։ Առաջին, ինքնության գիտակցումը։ Ժամանակակից տղամարդը ինքնության իրական խնդիր ունի, ուշագրավ է, որ 1970-ականներին Միացյալ Նահանգների ամենահաջողակ գրքերից և հեռուստատեսիային սերիալներից մեկը «Արմատներ» կոչվող պատմությունն է մի աֆրո-ամերիկացու մասին, ով հնտրում է այն վայրը, որտեղ նա սերվել է։ Թե Սուրբ Գիրքը, թե հոգեբանությունը ասում են, որ մարդը չի կարող լիարժեք պատասխան տալ, ով եմ ես հարցին, եթե չիմանա, թե ով է իր հայրը։ Առաջին երկու սերունդների ծնողների ու զավակների հարաբերությունը այնքան է խզվել, որ մեր արդի հասարակությունը ինքնության ճգնաժամ է ապրում, հազարավոր մարդիկ տեղյակ չեն իրենց արմատներից, նրանք պատկանելիության զգացում չունեն։ Քրիստոնեության պատասխանը այս ճգնաժամին հետևյալն է՝ տղամարդկանց ու կանանց Հիսուս Քրիստոս որդու միջոցով բերել ուղիղ անձնական հարաբերության հայր Աստծու հետ։ Այն մարդիկ, ովքեր Աստծուն ճշմարտապես ճանաչում են որպես հայր, այլևս ինքնության խնդիր չունեն, նրանք գիտեն, թե ովքեր են իրենք, նրանք Աստծո զավակներն են, նրանց հայրն է արարել տիեզերքը, նրանց հայրը սիրում է իրենց ու հոգում է իրենց մասին, նրանք պատկանում են տիեզերքի լավագույն ընտանիքին։ Երկու, ինքնագնահատակ։ Չեմ կարող հաշվել այն մարդկանց թիվը, ում հետ զրուցել եմ ու պարզել, որ նրանք իրենց բավականաչափ չեն գնահատում, նրանք չափազանց ցածր ինքնագնահատական ունեին, որը բազում հոգևոր և զգացմունքային տառապանքների պատճառ էր դառնում։ Երբ խորհրդակցում եմ այս մարդկանց հետ, Սուրբ Գրքի խոսքերից մեկը, որ ուղում եմ նրանց, հետևյալն է. «Տեսեք, թե Հայրը ինչպիսի սեր շնորեց մեզ, որ Աստծո որդիներ կոչվենք,
եւ իսկապես ենք առաջին Հովանես 3:1 Հենց որ իսկապես հասկանանք, որ Աստծո որդիներն ենք եւ որ Աստված մեզ մտերմորեն ու անհատապես է սիրուն հետաքրքրված է մեզնով, մեզ համար երբեք խիստ զբաղված չի, ուղի ու անձնական հաղորդակցություն է փափագում ունենալ մեզ հետ, ապա մենք կբացահայտենք մեր ինքնագնահատականը. Ես տեսել եմ, թե ինչպես է այս կերպարանափոխությունը տեղի ունենում շատ մարդկանց կյանքում. Երրորդ, երկնքում տուն ունենալու գիտակցությունը. Երբ փրկվեցի, ես հավատում էի, որ եթե շարունակեմ հավատարիմ մնալ տիրոջը, ապա մահանալուց հետո երկինք կգնան։ Սակայն ես երբեք երկնքի մասին չեմ մտածել որպես իմ տունը։ Այնուհետև 1996-ին ես Աստծո կողմից մեծագույն այցելություն ստացա, ինքը մեռնում է 2003-ին։ Եվ 88 տարեկան հասակում, դե պատկերացրեք քանի տարի անց, որի միջոցով սկսեցի ուղղակիորեն ու անհատապես նրան ճանաչել որպես իմ հայր, այդ պահից ի վեր ինձ համար բնական է երկինքը պատկերացնել որպես իմ տունը։ Դրանից քիչ հետո ես ասացի կնոջս, երբ մահանամ, եթե ցանկանաս ինձ համար գերեզմանաքար տեղադրել, ապա կարող ես դրա վրա պարզապես երկու բառ գրել. գնաց տուն։ Ես սկսեցի մտածել հարուստի տան մոտ պարկած աղքատ մուրացկանի մասին։ Երբ նա մահացավ, բրեշտակները նրան Աբրահամի գոքը տարան։ Ղուկաս 16:22 Վստահաբար մի հրեշտակը բավարար էր հյուծված աղքատին տանելու համար։ Սակայն Աստված ուղարկեց հրեշտակների մի ամբողջ խումբ։ Աղքատն արքայական ընդունելություն ստացավ Աբրահամի գողում։ Հավատում եմ, որ Աստծո ամեն մի սակվակի համար այդպես պետք է լինի։ Աստված հրեշտակների խումբ ունի, պատրաստ մեզանից յուրաքանչյուրին ուղեկցելու դեպի մեր հավիտենական տունը։ Մի անգամ Հրութն ու ես ծանոթացանք հավայացի մի թանգագին քրոջին։ Մենք նրան Մերի էինք անվանում, ով երկար տարիներ հավատարմորեն ծառայում էր տիրոջը։ Նա իր ընկերներին միշտ ասում էր, ես երբեք հրեշտակ չեմ տեսել, կցանկանայ մի հրեշտակ տեսնել։ Երբ Մերին քաղցկեղով պարկած էր, նրա եկեղեցին հետևում էր, որ նրա մահճակալի մոտ միշտ մի քույր լիներ։ Մի օր Մերի դեմքը շողաց Աստծո փառքով, նա տարասեց իր ձեռքերը եւ ասաց. Ես տեսնում եմ նրանց, տեսնում եմ հրեշտակներին, հետո նա մահացավ, Մերին ուղեկցող հրեշտակների խումբը նրան տուն դարավ։ Ջյուլ ու Էսլին մի անգամ հայտնեցին, որ իրեն ծանոթ մի մեթոդիստ քույր մահացավ։ Ջոնը պատասխանեց, նա փառքով հեռացավ, թե միայն խաղաղության։ Հավատում եմ, որ Աստված հրեշտակների խումբ ունի, պատրաստ իր զավակներին փառքով ուղեկցելու իր մոտ տուն։ Ուրեմն, այս վերջերում եղբայրակցության պատմության ինչ-որ հատված տուրեց Համլետը, մեկը, որ ներկա է եղել Եղիսաբեթ քրոջ ու իր հավատակիցների խմբի հետ մեռնելու, ասում է զարմանալի նա, որ բոլոր նրանք ձգտում էին այդ պարքին, ու բոլորը նենց ուրախությամբ էին գնում, ոնց որ թե հրեշտակներն են իրանց դիմավորում։ Ուրեմն մենք էլ այնպես ապրենք, թող հրեշտակները մեզ դիմավորեն։ Չորրորդ, կատարյալ ապահովություն։ Ինչն ենք արդյոք պատկերացնում որպես եզերքի սկիզբ, մեծ պայթյուն, լավ, իսկ այդ դեպքում ով գիտի, թե հաջորդը ինչ պայքին կարող է գալ եւ մեզ բոլորիս վերացնել։ Հա, եթե տրվում ենք պայքյուններին,
Արդյոք մեր պայթյունը մի անկենթան ուժ է, որն անընդհատ գործում է, առանց նպատակի կամ զգացմունքի, թե դա մեր հայրն է. Դու բոլորովին ուրիշ անձնավորություն կդառնաս այն պահին, երբ գիտակցես, որ ամբողջ կենթանության հետևում կանգնած է Աստծո հայրությունը. Իմ ընկերներից մեկը մի գիշեր մոլորվեց ու կորավ մի մեծ քաղաքի ամայի ու քամոտ փողոցներում. Նա այնքան էր վստահ չգիտեր այն վայրը, որտեղ անցկացնում էր գիշերը. Երբ նա կանգնած էր մի փողոցի անկյունում, սկսեց անընդհատ կանչել. «Հայր, հայր, հայր»։ Այդ ընթացքում անվտանգության աշխատակիցներ մոտեցան նրան, թեպետ ամեն բան նրա շուրջը ցուրտ էր ու ամայի, նա գիտեր, որ Աստծո զավակ է այն տիեզերքում, որ Աստված արարել է իր զավակների համար, և ընկերս ապահով հասավ իր կացարանը։ Հիշում եք, այս մասին մեզ էս վերջերում քարոզի ժամանակ Մարշալյան եպիսկոպոսը ասեց, որ «Նեղն ես, գորա, Հիսուս, քեզ եմ կանչում»։ Ու ինչ պետք է ինքը կանի։ Պատկերացրեք մի փոքրիկ մանկիկի, որ ապահով է իր հոր գրկում, իր փոքրիկ դեմքը սեղմած հոր ուսին, շուրջ բոլորը կարող է խառնաշփոթ ու անհանգստություն լինել, գուցե թվա, թե աշխարհը քանդվում է, սակայն այդ մանկիկը ապահով է, անհոգ իր շուրջը կատարվող իրադարձությունների հանդեպ, նա ապահով է իր հոր բազուկների մեջ։ Մենք նույնպես ապահով ենք մեր հոր բազուկների մեջ։ Հիսուսը վստահեցրել է մեզ, Աստված մեզ շրջապատող ցանկացած իրավիճակից ավելի մեծ է, և ոչ չի կարող ճանկել մեզ նրա գրկից։ Հիսուսն իր աշակերտներին նույնպես տվեց այս վստահությունը. «Մի վախեցիր, փոքր հոր, որովհետև քո հայրը հաճեց արքայությունը տալ քեզ»։ Ուգաս 12:32. Մենք կարող ենք պարզապես փոքր հոտ լինել, շրջապատված ամեն տեսակ վայրի գազաններով, սակայն եթե մեր հայրը որոշել է արքայությունը տալ մեզ, ապա տիեզերքում և ոչ մի ուժ չի կարող ետ պահել այն մեզանից։ Ինչ օրինակներ ունենք? Հին ուղտի բոլոր հավատացյալների օրինակը։ Օրինակ, ով Հովսեփին այդ տեսնես ինչ աստուածություն է, էլ գերություն, էլ բանտ, էլ տանջանք, հետոն, բայց ուր գնում էր, բանտի մեջ ի՞նչ նա հետաքրքիր, գրվածը Աստված նրա հետ էր, թող մենք էլ այդ տեսակ բանտեր ունենք, ուր Աստված մեզ հետ կլինի։ Ծառայության շարժալիքը Ֆիլիպեցիների 2:3-ում Պողոսը նախազգուշացնում է մեզ, որպես Տիրոջ ծառաներ, ոչ մի բան թող չլինի հակառակությամբ և ոչ էլ սնապարծությամբ։ Տարիներ շարունակ նկատել եմ, որ եկեղեցում մի հարատև ու համառ խնդիր կա, որ այն ծառայողների անձնական սնապարծությունն է, ովքեր մրցակցության մեջ են, մտնում են ծառայողների հետ, թույլ տվեք ավելացնել, որ նախ և առաջ ես այս բանը իմիսկ կյանքում եմ նկատել։ Մենք հաճախ են գործում ապահովությունը հաջողության հավասարեցնելու սխալը, մի անգամ էլ ես մի կկրկնենք, մենք հաճախ են գործում ապահովությունը հաջողությանը հավասարեցնելու սխալը։ Եթե ես կառուցեմ ամենամեծ եկեղեցին, կամ ամենամեծ ժողովները անցկացնեմ,
կամ ամենաշատ անուններն ունենամ իմ փոստային նամակների ցուցակում, ապա ես ապահով կլինեմ։ Ստա մոլորություն է։ Փաստն այն է, որ որքան շատ են կենտրոնանում անձնական հաջողության վրա, այնքան ավելի անապահով են դառնում։ Ամեն ակնթարթ մենք սարսափում ենք այն հավանականությունից, որ գուցե ինչ-որ մեկը ավելի մեծ եկեղեցի կառուցի, ավելի մեծ ժողովներ անցկացնի, կամ ավելի շատ մարդկանց անուններ հավաքի իր ցուցակում։ Ինչ վերաբերում է ինձ, ես ինձ համար կատարյալ օրինակ եմ գտել հանձին Հիսուսի, ով ասել է. Հայրն ինձ մենակ չի թողել, որովհետև ես միշտ նրան հաճելի բաներ եմ անում։ Հովանես 8:29. Ես ավելի ու ավելի քիչ եմ շարժվում անձնական նկատառումներով։ Ես բացահայտել եմ մի ավելի քաղցր ու մաքուր շարժալի։ Պարզապես հաճեցնել իմ հորը։ Ես սովորեցնում եմ ինքս ինձ ցանկացած իրավիճակի և որոշման մոտենալ մեկ հատուկ հարցումով. ինչպես կարող եմ հաճեցնել իմ հորը։ Փոթորիկների և թվացյալ ձախողումների պահերին ես փորձում եմ հեռացնել հայացքս խնդրի լուծումները փնտրելուց, կենտրոնանալ տիրոջը հաճելի դիրք ձեռք բերելու վրա։ Երևի սա բոլորս անգիր պիտի անենք ու մեր կյանքում գործադրենք։ Ամեն բանի մեջ ես կարողանամ հորս ուզած առնել։ Որպես Քրիստոսի ծառաներ, մենք ոչ մի մրցակցություն չենք ունենա միմյանց միջև, եթե շարժվենք հորը հաճեցնելու այս պարզ փափագով։ Ներդաշնակությունն ու միմյանց համար հոգալը կգրավեն վիճաբանությունների և եսասիրության տեղը։ Միանգամ էլ կարդամ։ Որպես Քրիստոսի ծառաներ, մենք ոչ մի մրցակցություն չենք ունենա միմյանց միջև, եթե շարժվենք հորը հաճեցնելու այս պարզ փափագով։ Ներդաշնակությունն ու միմյանց համար հոգալը կգրավեն վիճաբանությունների ու եսասիրության տեղը։ Այս ամենը և դեռ ավելին հասանելի է դառնում մեզ, երբ Աստծուն ճանաչում ենք որպես մեր Հայր։ Եթե Հիսուսին գտել ենք որպես ճանապարհ, ապա եկեք ցնծը։ Սակայն չբավարարվենք անվերջ այդ ճանապարհով քայլելով առանց հասնելու վերջակետին, Աստծուն որպես Հայր ճանաչելուն։ Եթե բաց թողնենք այս, ապա կմոլորվենք հենց այն նպատակից, ինչի համար Աստված ուղարկեց Հիսուսին։ Այն հայտնությունը, որ Աստված մեր երկնավոր Հայրն է, մեզ բնականաբար առաջնորդում է դեպի մեր հաջորդ թեման, թե ինչպես կարող են տղամարդիկ ներկայացնել Աստծո հայրությունը իրենց ընտանիքներում։ Այս լավ հատվածը մեկ էլ կարդանք։ Այն հայտնությունը, որ Աստված մեր երկնային Հայրն է, մեզ բնականաբար առաջնորդում է դեպի մեր հաջորդ թեման, թե ինչպես կարող են տղամարդիկ ներկայացնել Աստծո հայրությունը իրենց ընտանիքներին։ Մեր հաջորդ թեման պետք է լինի Հայրը որպես քահանա։ Արժի սենց բաներ սովորենք։ Եթե մենք սրանք սովորենք ու կիրառենք, մեր բոլոր զավակները կդառնան երկնային տան բնակիչները, աստվածային ընտանիքի անդամները, այլապես ամեն ինչ կտանք մեր զավակների բացի կյանքից։ Այո։ Հիմա կոմունիստները իրենց որն են ներկայացնում, հա՞։ Ինչ չես հաշտում դրանցին, չկա, նորացույի։ Ասնեմ, մարդիկ առաջությամբ կապիտներ, ձմերի ենց էլ, հեմ։ Մեր պտինը մովեն,
Մի անգամ մեկ էլ տասացիկ վերաբերյալ մի դաժան բան պատմեց, ասմա մի օր կապիկները հավաքվում են ժողովին, պրծեք ասմա հավաքվեք, ժամանակ չունեք, գալիս են, իսկ ղեկավարն ասմա այս հասարակություն, սենց պայտառակություն կլինի, մեզ մարդիկ կպել են, թե իրանք մեզնից են առաջացում, մենք հայտարարում ենք, պետք է մի բան արվում, թեմա դպրենք ես մտքին, ասմա մենք երբեք իրար խաբել ենք, իրար ստերով ուզեցել ենք ինչ-որ բաներ համոզենք, զրպարտություն անենք, ու այս անող մարդիկ ուզում են իրանք էլ մեր դասակարգությունն են, ուզեց հայտարարությունով ապեսեն, ու գիտեք սա ինչ է, սա իրական շատ մեծ հայտարարությունը, սա սատանայի հրճվանքն է, Աստծո պատկերով ստեղծված մարդը դառնում է Աստծո թշնամի։ Ներգրավում իրան հորը որպես կապիկ։ Այո։ Մի քանի օր առաջ մի գիրք եմ կարդում, հեղինակը հետևյալն է գրում, ասում է Եվան, երբ նայեց այդ պտղին, որ Սատանան էր մատնանշել, միայն դրական բաներ է հաշվի առավ, տեսքը շատ սիրուն է, քիմքիս հաճելի է, ես էլ Աստծո պես եմ դառնալու, բայց ասում է սխալն ինչ էր, երբեք հաշվի չառավ, եթե ինքը դա պատվիրանի չեղվեր, վնասներ ինչ էի, ու ասեց առեսօր մարդը տառապում այդ բանը, միայն նայի թե օգուտներն ինչ են, մի հատ հաշվի տես, վնասները ինչ կլինեն, ու գիտեր վնասների մասը, հա, Չարաչի ռեկլամ մի որ իր բնացի տեսակրության, նա ընգենան գիրկակարդում, դպրոցական թորը չորող տասարանա, վերցրելա եկեղեցու պատմությունակարդում, ու ասմա այս ունիք ասմա երբ երկու ժամը անջապված ես եմ կարդում, էք հիմար կոմունիստները մեզ ոնց էին ասում, որ մենք կապիտներից է գերել, հիմա չորող տասարան է, երեխեր արդեն գիտի եկեղեցու պատմություն, Աստված գոյությունն ասմա, մեզ ոնց էին ասմա հիմար, հիմարացրել ու հիմար ձևով պահում էին, ճիշտ ասաց է կարդացա, որ ասեմ ինքը, ասեմ թե կուս փոքր բանից ասկսել, փոքր բանից ասկսել, բայց սկսել է, կարևորն են որ սկսել, ինչ լավ ես ասել, իմ նման չես ասել, համետեղ բարը որ ես խոսած առաջ անգամ, որը տենց դե ինչ-որ ձև էր չէ գիտենք ինչա, գնացի հայրիկը հետ նոր էր դուրս է գիտեջ է մակուր էր, նոր կտակա անի կիրառական մեկնությունը, վերցրը մարդը իրա մեր նայմ էր, մեկի ասի, այ հեջան, դե իչ չպիտի սկսել, ելը ստեղից սկսիլ, վերջը, մետ օր ամլետեղ որը պատմի, ասը չատված բան է սարելի, ինչ իմանաս, մարդը վերցրել է, թող ինչ-որ մի բանով սկսի, է դարքրվի, ասմա խանգարում ես դու Աստծո գործին, Եմ սկզբից է հասում այի գիրքն էի տվել, էլի կարդում էր, էտ էլ ինքի ձանձրալի է, չէ, անընդհատ Հիսուսը, որ իրա մոտ ալելում, անընդհատ ասում ատեղ է, շատ մեկի շատ շատ այդ բանը գիրարվում, մեր չտեց ասես չէ, ասես կուր, ասես չեմ կարում կարդամ, ոնց որ թե անընդհատ ուղեղ մեջ Եկեղեցու է։ Ինչ ձևս հիմա, տացին ասմեն քոր կարտելա։ Այդ գիրկը ունես չորսար։ Չէ։ Եթի եկեղեցու, եկեղեցին ատապետ դասակիր կարը։ Չէ, չէ։ Ընդ մի չում աշո։ Վերջը, ատեց որտեղ ենք ուժեղեղ է, որտեղ։ Նա թերթով կասեք կետերը չէ։ Հայրության ինքնության գիտակցումը։ Հայրության ինքնա գնահատանքը, երկնքում տուն ունենալու գիտակցությունը։ Երորդներ հա այդի։ Հա,
Կատարյալ ապահովություն, որ ես Աստծուն կատարելապես ապահովեմ, ծառայության շարժառիթը, ես ինչի եմ ծառայում այդ օրը. Այո, ազնեն պիտի լինեմ. Շատ թերություններ կա ամենից։ Եթե չվերանանք, այսօրվա հասարակությունը ծնունդ չի լինի։ Չէ՞։ Օրինակ, այս վերջերում ինչ եմ հայտնաբերել, մենք ասում ենք ներկա երեխաները շատ ինքնասածի են։ Բայց ո՞վ է այս բնավորությունը կերտել իրենց մեջ։ Մեծերը, այո։ Երկու տարեկան երեխու մեջ ի՞նչ կարելի է պետք է սա բանանի ուսը։ Հասարակության այդ օթի։ Ասեմ, չէ, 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 բայց ի՞նչ, բայց ասում եմ, փեչի չմոտենա, ստեղ ձեր վառելես կմոտենու։ Երկու տարեկան այդ։ Մոտենում վառում ես։ Գնացեք կպել, մեջքը շորով, մորով կպել է, դրանից առաջ ձեր դեր վառել։ Ասում եմ Սոնա, էլ չմոտենաս, կվառվես։ Ոչինչ, էլի կմոտենա։ Ասում եմ մանկան սրտում չարություն կա, սա սուրբ գիրքն է ասում, ու մենակ ծեծը կհանի։ Օրինակ, այսօր մեր երեխեքը այդ հաճույքը չեն վարելու, որ ապահովեն չարերից։ Որովհետև հիմա մենք ձեր են դասից, այդ ճապոնական համակարգը երեխան փչացած չի կարելի։ Բայց ճապոնիան ինչի է ասել։ Երեխան փչացած չի կարելի։ Ինչի է ասել։ Բացունամին է կելեր, դե թո չի կարելի ու կայն ասում։ Ժեմակուր, իրականում ասենք մրթերությունը կավ մեր երեխեքին դաստիրատության մեր, բայց որ չենք կարում ենք անտեսենք հասարակության անտեսության։ Նախնի եկեղեցու լավ կողմը ինչ է այլ, որ ինքը անհատի վրա չի կանգնել, ընդհանրություն ա կերտել, ինչի, որովհետև ես ինչ կան անհատապես լավ լինեմ, իմ գոյությունը երկար չեմ կարող պահել, ինչի, ես կարիք ունեմ, այնպես եմ ստեղծված, պետք փոխհարաբերվեմ մարդկության հետ, չէ՞։ Եվ ինչ կան մարդկությունը լավ լինի, իմ փոխհարաբերություններն էլ լավ կլինի։ Իսկ հիմա մենք, օրինակ, ես որ վերցնում եմ, որ մեր երեխաները փոքր են, գալիս էր Իրիկունը դեռ հազիվ մութը, ոնց որ պետք երևա, բոլոր լուսամուտներից, մայրեր, հայրեր, տատեր, պապեր, գլուխները դուրս են, այդ ինչի եք դրսում, մի հատ ներս եք էլ, կամ եթե իր երեխաներ չէր, հարևանը ձայն էր տալիս, էս ինչի ես դու դրսում, մի հատ շուտ տուն անցի։ Իսկ հիմա հարազատ երեխաներով սա տուն արի, ասում ենք կան փողես տալի, որ կա, մերին ասում հարու դրեմ, ասում հարու դրավի վարը էլ էլ կաղթում։ Ժեմակուր, ունեք, ես բանը վարկենական փոփոխությունը նկատմեք իմ երեխեքի մեջ, շապատ կիրակի տուննը, որ փատրվանից սկսած, նորմալ ամեն ինչ գնիմ ա, երկու շաբթի օրը տաղուս դասից բերում է, 180 աշտանով փոխում, դպրոցում հինգ ժամվա մեջ։ Ընդունում եմ։ Ասենք սկսումը պատասխանել, իմ ձեր մորն ես, ես նայմ եմ էր եսին, ասում տղաջան քեզ ինչ է ավ։ Հա։ Ոչ ու նոր ասում նորմալ ա։ Լերվիկ, ինչի աստեցությունը հակառակը չի։ Այսօր եկեղեցու հիմնահարցը է, ինչի մենք չենք կարող առողջացնենք կամ հավովացնենք մեր շրջապատը։ Օրինակ, եթե ես 3 լիտր ճաշ եմ եփում, չէ՞, քանի կիլո աղկց եմ, ուրեմն աղն է անհամ, աղը շատ չէ պտի լի, կիլը կարանը համովացնի, լույսը քիչ կարանի, ամենափոքր այն լուսատիտիկն է, չէ՞, որ մի քիչ բան անում չի երևում լուսին, աննենց պրոժեկտորի լույսը տալի, բայց դեռ լույս չէ, դու ուղղակի փոքր լույսը, ուղղակի բութ է։ Մենք ինչի չենք կարող լույսը մենք, ինչ ոնց դառնենք, որ այդ էսի եկեղեցու խորհելու բանն է, որ մեր արժեքները կարողանանք փոխանցենք հասարակությանը, ամովացնենք կամ լուսավորենք, ցի շատ լուրջ հարց է։
օրինակ ճուբատիկ կներես ճուբատի հոգնենք եսի մեկ երկրորդ հարատեությամբ էս բարդինը նա լույսը չի հոգնում ինքը միշտ լույսը տալի էս եվրոպական մասի քրիստոնեական պատանեկան բաժնի բարի չէ քրիստոնեական մի լավ բան էր գրել շատ դուրս եկավ ասում եմ ո՞նց է որ մեր երեխաները չեն կարողանում աստծո հետ իրենց կյանքը երկարաձգել երբեմն ասում եմ քրիստոնյաների մի սպառ հետաքրքիր չի իր երեխան լուրջ քրիստոնյա է թե ոչ Երբեմն մտահոգվելով միայն գիտելիք է տալիս երեխային, բայց չի թողնում, որ սովորեցնի երեխային ինքը աստծո հետ հարաբերությունը անձնապես փորձարի։ Եվ երբ չկա այդ երեխայի ու Քրիստոսի աստծո անձնական հարաբերության փորձարությունը, նա չի կարա հավատի կյանքում հարատել։ Եվ ազնիվ պիտի լինել, օրինակ ես ունեցել եմ այդ բացթողումը։ Ես իմ երեխային չեմ կարողացել հասցնել այն տեղը, որ ինքը փորձարար հարաբերվի Աստծո հետ ու իմանա թե ով է Աստված։ Այս վերջերում իմ ուշադրությունը շատ գրաված է Հովսեփի պատմության։ Նայում եմ, էլի եմ ուզում նայեմ։ Ինչն է այստեղ ամենակարևորը, Հովսեփը 17 տարեկան էր, որ այդ երազները տեսավ, մեկ որ բոլորի որաները խոնարհվեցին իրենի առջև, մեկ որ լուսին աստղ, լուսին արևը եկան էլի երկրպագեցին։ Եվ այդ ժամանակ էր, որ իրեն ինչ արեցին, գերության ծախեցին։ Բայց այս երազներն ինչի ապացույց են, որ Հովսեփը Աստծո հետ անձնական փոխհարաբերություն ուներ, փորձարում էր Աստծո ներկայության բանը։ Եվ գնում է Հովսեփը, այստեղ մի քանի թվականներ եմ ուզում ճշտել, Ինքը քանի տարեկան էր, որ պետապրեսի կինը ուզեց այդ խայտառակ բանի վիճակի մեջ գցել իրեն։ 18 տարեկան։ Չէ։ Ինչքան։ Ասում եմ, դրան դեռ չեմ ճշտել։ Բայց Հովսեփի առաջին միտքը ինքը չի ասում, ոման բա որ տերս իմանա, ոնց անեմ թաքունը լնի, որ ծառաների ուրիշ մարդ չկատարի։ Ոնց կրնի այդ մեծ մեղքը ես իմ աստծո դեմ փորձեմ։ Ինքը, որ փորձառություն ուներ աստծո հետ հարաբերվելու, այդ օտարության մեջ, օտար աստված պաշտորների կողքին, ինքը էլի հարաբերություն ուներ իր աստծո հետ, ու աստված իր խղճմտանքով սովորեցնում էր Հովսեփին։ Որ նա չար է, որ նա բարի, մեր կյանքում չի եղել, որ ներքուստ մտածել ես, էդի չար բանա, հետո քեզ ուզել ես ապացուցես, լավ ինչով է չարը, ինչի էդ ներքին մղումը չկա էդ բանը գնալու, հետո տեսել ես, որ իրական դա չար է եղել ու քեզ պահել է, եւ Հովսեփը այդտենց անձնական լավ հարաբերություն ունենալով Աստծո հետ, Ինքը այստեղ նայում է այդ կնոջ իրակցել բռնելու հարցը չի, համար առաջինը, աստված ինչ է գնահատում։ Եվ այսօրվա մեր քրիստոնյաների սպարտությունը ինչու նա կայանում, որ մեր առարկների համար մենք չենք մտածում, մարդիկ տեսան, չտեսան, լսեցին, չիմացան, ինչ որ այա, բա աստված ոնց է գնահատում իմ կյանքը։ Եվ Այս մեր աստծոն հաշվից դուրս թողնելը բերել է նրան, որ ոչ մենք ենք կարողանում լուրջ սովորենք աստծո հետ փոխհարաբերությունը, ոչ էլ մեր սերունդներին ենք լուրջ ուսուցանում։ Ճիշտ է։ Օրինակ,
մեկ-մեկ ընես ցավով եմ հիշում, ժամերով մարդիկ նստում էին, հեշ չեմ մոռանում, մի օր անգամ ենքան ջղայնացա այդ մարդուն, ասեցի, քննում ա թե մի թե աստված հանցավոր չէր, որ ջրհեղեղով կործանեց աշխարհը. Մենք միշտ ուզում ենք աստծոն ինչ-որ տեղ հանցավոր անենք. Երբ մենք քրիստոնյաներս առաջին մի բառից պիտի փակենք նման ծրույցները. Ինչու? Ոչ ոք աստծոն չի կարողացել հանցագործանել. Եվ աստված ինքը հանցանք չի արել, որ մենք հանցանքի մեջ բռնացնենք. Ուրեմն այս սատանան ա եկել ու մեր ժամանակը Սուրբ գրքի անվան տակ խժռում ա, ուզում ա մեր ուղեղը աղբը լցնի. Իսկ եթե այստեղ աղբա, այստեղ լապան չի կարելի. Համաձայն է, էս ա. Չէ, հասարակության ազդեցությունը իրոք մեծ ա, բայց մարդույթները շատ է, այսօր տես առաջ Հիսուսի քարոզները լսել են, մարդիկ պահել են խոսքը, հիշել են գոնե, այսօր ինքան խոսքեր կա։ Մենք ենք խոսում, բա մի քիչ առաջ ինչի մասին ենք խոսում։ Մենք նստում ժամերով շահագրատում ենք, մեկը Աստծո վրա հենց անկակտել, Աստծո չգործած անցանք։ Ու մենք ժամերով դրա վրա ժամանակ ենք ծախսում, փոխանակ մի բառով ասելու, որ վերջացելու, դու էիր մնացել։ Ես լավ հիշում եմ, մի ֆիլմեր քիչ եմ նայել, այս մարդը գնաց, վարդապետ շատ մոտ ընկեր ուներ, ու այս ինքն էլ հետ ախուզա, այս վարդապետին փողոքում ա, որ աստվածքի ա թույլ տալիս այս ավազակային մարդիկ սենց հարստանան, սպանեն, թալանեն, ու սենց մեկ երկու ասեց վերջացրու ես էլի խոսով, սասս կտրուկ կանգնեց ես մարդու առջև ու ասեց, դու էիր մնացի աստծոն քննադատեիր, երկրորդ անգամ չհամարձակվես նման խոսակցություն բացես էդ ու։ Մենք ես քաջությունը չունենք, մենք երբեմն ասում ենք աստծոն պաշտպանելու, որը հեչ դրա կարիքը չունի։ Ես չեմ տեսել նման զազրազրույցներից դարձի եկածներ, տեսել եմ եկեղեցին ավերողներ, այս դարձի եկածներ չեմ տեսել, ուղղակի մենք սատանայի ջրաղացին ջուր լցնելով ամենաթանկ բանը մարդու կյանքում ժամանակն ա։ Եկեք հիմա հետ տանք թող լինի ժամի 7-ը, կես ժամել սպասենք, որ սրտողությունը սկսենք, կարող են, իսկ պարտ չենք կարող, մեր ժամանակը գնաց, դրա համար լուրջ պիտի հաշվենք, ինչի վրա են ծախսում ժամանակ։ Կարելի մի բան ասել, նաք քրիստոնեության տարածման, կամ ասենք բացատրման, ամենակարևոր դերը ես գտնան դա, պտի լի պետական քաղաքականություն, ինչի համար իմ ասը։ Մենք ացելինք մեր հասակի նկատումն են, տարիքի նկատումն են, ացելինք անհավատարգան մի ժամանակաշճանք միջել ուեց։ Եվ որ պետությունը ինչ-որ մի բան ասում ա, մարդը սկսում միտ կան է, մատացելինք, երևի ճիշտ ասում որ ասում։ Այն ժամանակի փորացնեն աստված չկա, ինչքան էլ քահանան ասել կա աստված, ինչ-որ միտեղ մատացում։ Եթե մենակ քահանայով կարող ա աստված, բայց պետությունը ասում ա չկա աստված, գրքերը որ գիրքը բացում էր չկա աստված։ Հիմա երբ որ եկա պետական մոտեցում ցույց տվեցին, դպրոցներում արդեն սկսեցին գիրք թողարկել, որ աշակերտները սովորեն, անկախ դրանից են ամենաանհավատ հիմա հակառակն ունեն, չէ, նույն գիրքերը բացում էր չկա աստված, այսօր բացում են կա աստված։ Բայց բանը այդ կոկտեյնը, որ տալիս ա պետությունը, մեջը կարա թույլ գցի, օրինակ դու միշտ լսի, եկեղեցի ֆունկցիա ունի, եկեղեցու ֆունկցիան Հիսուսը վայելելն ու քարոզելն ա, պետականության հարցը շատ բարդ ա, նաև որ երբ որ հռոմեացիները հռոմեական կայսրությունն ապաշխարեց պատմությունով,
Մեկել դուս էր գալի, այդ Հուլյանոսը չեմ կերց, ուրացողը, բրնեց լրիվը, որ արդեն հայտնի էին սուրբ մարդիկ, բրնեց լրիվին կախեց, ախմախ մարդած պերեց դրեց եպիսկոպոս, այս պաստորեն եկեղեցին իր ռույլը, իր հեկավարությունը, որ Քրիստոսը պիտի հեկավարի, հանձնում է պետությանը. Սրանով օրթոդոքս եկեղեցին, այն այսօր Ռուսաստանի վիճակում է, Ռուսաստան այսօր Պուտինը սուրբ է, այսա կգա, իր եկեղեցին կզորացնի, բայց հենց Պուտինն էլ այդ եկեղեցին թուլացնի, սա շատ լուրջ հարց է, և Հայաստանում նույնը նա, այսօր երբ որ եկեղեցին ձգտում է, որ ինքը պետական զորություն, պետության ասացող արնի չէ, այդ նույն պետությունը կարա կործանի այդ եկեղեցին, Եվ ավելի մեծ առնելու կործանումը, նրա համար քրիստոնեական ընկալումը սա է, որ եկեղեցին կարա մենակ աղոտ քանի բարեպաշտ աստվածավախ ղեկավարների համար, բայց չի կարա իր սանձերը տա դրանշ, որնակ հիմա ես մյուս դասը երևից ես կտա չորսը ֆին, ոնց է Ռուսաստանում գաղտի եկեղեցին գործը կոմունիզմի պատ, Հայաստան չի էլ Սա մեր դժվախտությունն է, լրիվ հեղինապետական, լրիվ եկեղեցին բանը, աթեիզմը քարոզեցին, ողբերգությունը, և սա կարա լրիվ ոչնչացնի եկեղեցին, սի շատ լուրջ հարց է, միշտ վիճելի հարց է եղել, տեսեք օրթոդոքս եկեղեցին այս դեց համտածել, բանեն Հռոմի եկեղեցին երբեք չի թողել, բայց պատմության մեջ եղել է, որ ասենք Ֆրանսիայի թագավորը, Իտալիայի թագավորը ազդել են կաթոլիկ եկեղեցուրը, բայց իրա ստրուկտուրալ կառուցվածքը նենց է, որ չի կարա թողի, որ ներազդի, միշտ ինքնուրույն է Նշանակը մա այն պետությունը, որ եկեղեցին ավերեց, այրեց, պաշպանում է պետությանում։ Ուզմա վերականդն է։ Եկե դնենք աստվածաշնչին, ամեն օրինակը կա աստվածաշնչին մեջ։ Օրինակ, Մովսեսը հա աստծոն ընդդիմանում է, որ ինչ կլինի, ես կակազող եմ, ես ամեն եմ, չգնամ էլի, մեկ ուրիշին հանի, թող գնամ Փարավոնից ազատագրի բերի Իսրայելի ժողովրդին, աստված չի համաձայնում։ Երկրորդը, այս մեծ առաջնորդին ունենալով, մենք գնակ երկինք ընդեղ ենք տեսնելու, թե Մովսեսը ով աստծու համար։ Հավատացեք ներկաներիցս, ոչ մեկս չեն կարողանում ընկալել, թե մարդկության մեջ ով ա եղել Մովսեսը, բայց Մովսեսի կողքին Աստված հանում է քահանա, Ահարոնին, ինչ ասա Աստված ուզում մեզ ասի, հոգևոր կողմը, երբեք կարգ ու կանոնի կողմին չպիտի բանանեք, հանը, այո, էն էլ ապեք, էն էլ, հետո, եթե մենք շատ հեռուները չենք գնում, որ ասում եմ, էլի հին ուղտում էլ կրկնենք, հազար ու մի բան կգտնենք, մի ճիշտ մարգարեական խոսք, այս շատ եմ ուզում ենք ես մարգարեությունները բանանենք, որ անգեն էր, թե որ մի մարգարեն, Մաղաքյան, որ ասմ ախար ոնց գնամ է ժողովրդին, ասեմ, թե դու իրենց պիտի հետ Երուսաղեմ գրկես, Երուսաղեմը կառուցես, Հարսենով լրիվ ուրիշ մտքի մարդիկ են, աստված ասում է ես եմ անողը, պետական բաները չկարողացան դեր խաղայի, իսկ աստո հոգու ենթարգված մեկ ինչ էր փոխեց, օրինակ, գնակ հենց մերը հայկական պետականությանը, մեկ-մեկ որ ասում են տրթատը իրա սրի ուժով քրիստոնեությունը հաստատեց հայերենում, տրթատը իրա վախի ուժից, չեն ուզում գրիքոր լուսավորչից երկու ոտ էի անման գար, սատանեքը վրա էին տարուսղը,
ստեղծում էին։ Հա, իշխանական դասակարգով ընկել էին Գրիգոր Լուսավորչի դասակարգը։ Որի չաներա ներկայությունից այս չար զորությունները փախնում, իրանք չդիվոտ են։ Հա, այդպես պետական զորություն։ Ուղղաց խելացին է։ Շատ խելացին է։ Ներդրին որտեղ կային են։ Հա, չէ, ասելիքս ի՞նչա որ։ Մենք երբեք հոգևոր են եւ աշխարհայինը չպիտի ունացնեն։ Հիմա ծրագրում է նրբություն կա, էլի դառնա։ Նաեւ հիմա մի քիչ հետ դառնանք, որ ասում են գրքում սենց է գրած, հիմա սենց է գրած։ Բայց մեկ սուրբ գիրք որտեղ որ գրած աստված չկա, աստվածաշնչում է։ Այո, այս ո՞վ ասում, ասում անզգանը։ Անզգանը։ Այսօր եթե պետական ղեկավարու համակարգը կանոնի ասի աստված կա, ժողովուրդ է ասում հերթական շոու։ Ասելու են, էլ բան չեմ ունեցել անել ու գնացել են ասել, այս էլ է հատուկ հակակրանքը առաջացնելու աստուծո նկատմամբ։ Պետական պետություն թող չասի, բայց պետություն հիմա որ թույլ է տվել դրոստերով աստվածաշու չեն։ Այդ պետությունը մենակ թույլ չի տվել, ես կա հազարավոր մարդկանց աղոթքի շնորհիվ է, որ այսօր եկեղեցի բանը աղոթքի շնորհիվ է լավ բան արնում, բայց դե կոմունիստների ժամանակ էլ այդքան աղոթքի շնորհիվ կործանվեց այդ կոմունիստները։ Կոմիրանս իրանքինած չկործանվեցին, հետ աղոթքի շնորհիվ կործան, բայց այս ժամանակ չկար այդ բանը գրքել։ Այսօր ամեն մեծը պետք է իր ֆունկցիան կատարի։ Այսօր պետական համակարգը 90% հասա մորմոն է։ Նրանցից ո՞ն է կդրի կանոնի ասի աստծո սկա ու հավատացեք այդ աստծո։ Դպրոցի տնօրեններից սկսած ուսուցիչներից սկսած մեր Եհովայի վկայ։ Մի հատ կարելի է մի հատ դրացում էլի փոքր անում այդ հարցեր կապված, օրինակ ի՞նչն է այդ արկիրը երկու բան, նախ ոչ թե պետությունը պետք է սնի եկեղեցուն, այլ եկեղեցին է սնողը, Հիսուսը երկրի վրա եկեղեցին չէ հաստատեց, պետություն չստեղծեց, ինքը եկեղեցին ոնց որ հիմնեց, որ փրկվածները եկեղեցու մեջ բան լինեն։ Մյուսը ներողություն, այդ փրկվածները պիտի դուրս գային այդ մնացած։ Այ հենց այդ եմ ասում ես, երկրորդը հենց այդ է, որ պետությունը ասած ով է։ Այդ միությունը հենց այնպես է կա, կներեք, մարդով է կա, այո, այո, հենց այդ է երկրորդը։ Ես չեմ մոռանա մի շատ բարձրաստիճան կրոնավոր, մի խոսք եղավ, ասի աստված ողորմած, ասեց, ուր էր այդ քո ողորմած աստվածը ջարդի ժամանակ, ասի իր գահին նստած էր, ինձ ու քեզ էլ դատելու է, ապացուցելու է, թե մենք ինչ կան անաստված դարձանք, և ես էս էլ ասեմ, ջարդը այնքան սուրբ էր տարավ երկին, գնանք նայելու ենք, շվարենք, իսկ նրանք, որ դիտավորյան են անսրածարյան, դարայում։ Մեջ ու ծասերկու հատարշպես, Այսինքն այդ պետություն ասած հենց այդ մարդիկ են, իսկ այդ մարդը եթե հոգևոր բանով չի սնվում, ինքը աստծո երկյուղը չունի, չի ճանաչում, ուզում ես անունը պետություն դի, ուզում ես կուսակցություն դի, ինչ ուզում ես դի, հա, մեծական առումով կարա նպաստի միսիոնարությանը, հա, հեղինակությունը պետական բաներից է, չեմ, այսինքն քարոշչական ծերեր։ Արդեն թակավորած գրքում են, որ որակի թագավոր նստում է, այդ որակը ազգը լինում է։ Նույն Եզեկիան, չէ՞, Երանի, որ հիվանդացավ մեռներ, այդ հպարտության մեղքը չէր գործի, որ հետո իրան տապալու։ Չէ, էլի դեմ էր կա, օրինակ, մեր միջից մեկը կա, ես շատ եմ Երանի տվել, որ երբ հիվանդացել էր մեռներ, ինքը երկնային թագավորություն կգնար, իսկ հիմա ես կասկածում եմ, կգնա թե չի գնա։ Այդ են Եզեկիան, որ աստված 15 տարի ավելացրեց։ Այո, այո, Մարգարեն եկե իր հետ խոսում, ասում է, հո իմ ժամանակներում խաղաղությունը, քո խիղճը կտրվի, բա քեզնից հետո։ Չէ, հա, դեմը կրմատ հարց էլի, աշկից հայ է այդ Եզեկիան։ Ես վերջերս բան լսեցի, թե մեր երկիրը օֆիցիալ համարվում է որպես քրիստոնյա պետություն, պետական կրոն քրիստոնեություն։ Ասում են, ինչ որ ուզում են հանել այդ բանը, որ մենք դեր օֆիցիալ պետական քրիստոնյա երկիր չենք, որտեղ քրիստոնյա չեն։ Բանա, այսպես լուրջ բան կա, մտավախություն կա։ Լեռնիկ ջան, էլի մեծ մաս մեղքը մեր քրիստոնյաների վրա է, կներես էլի, ես որ ասում եմ, նաև հիմնադիր երեց Առաքյան, Պետրոս Առաքյանը մեզ ինչ ասում, ասում է, միշտ պատրաստ է քո փրկության հույսը հարցնողին պատասխան տաս, միշտ պատրաստ եղի,
Եվ սա ամենալավ վկայության ձևն է։ Երբ է մարդուն հետաքրքրել, որ ինձ հարցնի, դու ո՞նց ես դաս դարար։ Եթե տարբերություն է, եթե լավ բան է դա։ Այո։ Եվ ես կարամ պատմեմ, որ ես էլ քո նման մի մարդ էի, Հիսուսը իմ մեղքերին ներում տվեց, ինձ ազատագրեց սատանայի գերությունից, ասես մի թշնամի ունենք, որ մեզ գերում է։ Իսկ այսօր նայի Ամերիկան, որ համարյա 100 տարի ցուտը խոսեց, այսօր սարսռալով կամ միասնա, այս ինչ ենք ասում այս ժողովրդին։ Մենք ավետարանի մի էջը ցույց են տալիս, այն մյուսը չէ։ Որ երրորդ նոր հրատարակություններ Քարուզիչին եմ լսում, որ ասում եմ Մեղարի Աստծո, մենք խափել ենք այս ժողովրդին, միշտ ասելով Աստված քեզ սիրում է, երբ Աստված բարկացած է այս մեղքի վրա։ Եվ վաղը մենք սրանց հետ դապվելու ենք գնանք դժոխք։ Ուզում եմ սենց այդ հեղեղին դոշ տված կանգ առանեմ, որ մեր ստերը թողեք այս Աստվածաշունչ Մատյանի տարածի ամեն բառին հետևենք և զգուշ ապրենք։ Օրինակ, հիմա մենք որ ասում ենք քրիստոնյա, չէ՞, եկեք ազնիվ, ինքներս մեզ համար պատմենք, այս վերջի շաբաթը մեր որ առարկների համար ենք մտածել, ես Դատաստանից սրա համար պատասխան եմ տալու։ Շատ հեռու չգնանք, այս վերջի մի շաբաթը։ Երբ մենք մեր յուրաքանչյուր րոպեի համար այս հարցով պիտի ապրենք, այս արեցի, բա գնամ Աստծոն ինչ ասեմ։ Երբ մենք այն փոփոխվող կյանքը չունենք, ոնց որ Արմենը ասեց, որ մարդը մոտեն ասելու լսի, գաղտնիք ինչու՞ ա ինձ էլ սովորեցրու։ Հա, երբ սենց դարձել ենք լղոզված մի բան, ինչ որ աշխարհն է անում, նույնը մենք ենք անում, ընդգծված տարբերություն չկա։ Օրինակ, Ներոնը, օրինակ հռոմեական կայսրությունը, մի մարդ մի գրքով շատ գեղեցիկ անալիզ էր արել, որ ովքեր էին այս քրիստոնյաները և ով էր հռոմեական կայսրությունը, և նկարագրում է ինչ կարգ ու կանոն, պետական ինչ դրվածք են ունեցել, և ես իրենց պետական օրենքի անսասան պահելով հռոմեացի ցանկացած այդ երկրին պատկանող մարդ գերազնի վերաբերմունք ա ունեցել մնացած բաների ազգերի հետ տարբերվելու։ Օրինակ, ես շատ կուզեմ այս ոչ կանոնիկ Աստվածաշնչում մակաբայեցիների պատմությունը կարդալ։ Այստեղ մի բան ա ինձ գրավել, հույները կային, պարսիկները, մարերը, բոլորը խափելություններով ինչ-որ մարդկանց վերացնում են։ Այս հռոմեացի կասրության ոչ մի զորապետ իրան իրավունք չի վերապահում, կեղծիքով, ստով, խափելով, կանչելով մեկին վերացնի, գեր ազնիվ են գտնվում իրենց թշնամիների համար։ Եվ քրիստոնյաներն եկան, կործանեցին հռոմեական կայսրությունը, ոնց, այսպես տեսան իրենց օրենքները գերազնիվ են, բայց իսկ քրիստոնյաները գերազանցում են իրաց։ Այ մարդ ասին, ինչի ես լավը բռնեք լավագույնը թողելով, եկեք այս քրիստոնեական գրքում ինչ կա, սա ընդունենք մեզ, էսա, աշխարհին հաղթելու ձևը սա է։ Հա, ասում եմ, այս եղերնի ժամանակ մի, ինչ էր այդ ազգի անունը մոռացա, ինչ որ է, մի ազգ, նամակը գրեց Սատու Սունտարի, բոլորը Սունտարի գիրքը կարդացել եք, գիտեք, ասում եմ, ես ականատես եմ եղել այդ ազգի կոտորածի, ասում եմ, սրանք էդ ինչ երանությամբ երկինք նայելով մեռնում էին, ըտենց հրեշտակային փայլ, ես մարդ ասացի երես ինչ եմ տեսել։ Ես քեզ մի բան էլ ասեմ, Աստվածային փառքը, որ իշնում է, մեր անլվա, կեղտոտ,
Հավատացեք, այդ էլ է մեջը կորում։ Հա։ Ուս նրանք հրեշտակների նման երկինք են գնացել։ Այդ Աստծո հոգին, որ կոչվում է Սուրբ Հոգի Թողիչն իմ մեջ վրա։ Ելյայի համար, որ ասում են Ելյայի կարգը, Իսրայելի կարգը, երես են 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 են։ Այս վերջերում Թորոս ինձ հարցնում է, տատի, Հիսուսը պտի նստի մի հրեղ են ձի թռնի գա մեր մոտ, ասում եմ չէ, բա ոնց, ոտով քայլելով պտի գա, ասում եմ չէ, բալա ոնց պտի գա, ասում եմ, հրեղ են կարգեր կան, ինքը այդ հրեշտակային հրեղ են կարգերով կնը, ի՞նչ մեր հետաքրքիր, ասեց մի անգամ էլ թող մեզ թողելի նստենք էլ կարգերով կնը, Շատ ասիցնա, որ մենք նստենք էր կարգը։ Հաշ չեմ ատուր, հետարգիր բան է, բան է էլ իրինում, տես հիմա դու պատմիր չէ հրեպենք կարգը, մարդու մեջ ավտոմատ ոնց որ է ուզենալ էդ կա, որ դու տեյնաս բան, ասնով տես վերջի ժամանակներ էվի շատ խոսեն երկրորդ կարստից, որ մարդիկ իրոք պապակ են էլի, միշտ պատրաստ էլ են սպասըն հետ կարեսյանը։ Ըյնակ նախնի եկեղեցին ամեն որ սպասել է, չէ անվետրպար, որ Հիսուսը ասել է պիտի գամ, ամեն որ սպասել են, որ հեսա Հիսուսը պտի գա, այդ ենց ապրել է։ Կամ հենց ես որվա ես մարդու թեման, տես ինչ ասում, Հիսուսը խաչվեց մեր մեղկելի թողության խաղության համար, բայց ինչի համար, ինչ էր նպատակակետը։ Մենք ես նպատակակետը միշտ պիտի մատնանշենք, որ մեզ հոր Աստծո թագավորությունը մտցնի։ Այո, ճանապարհ ես մարդը, որ ասում է, հա ճանապարհը վերջապես պիտի ունենա, որ ընկնենք գնա։ Հավատացեք, մենք ոչ կարողացել ենք ընկալենք մեր քրիստոնեությունը, ոչ էլ կարողացել ենք մեր շուրջ բոլորին ճիշտ ներկայացնել։ Օրինակ, այս խոսքը միշտ չեմ սիրի, Աստված քեզ սիրում է, մարդը գնում երկար պարակ մտածում, ասում է նման այլանդակի, չի հասկանում, ես ինչ Աստվածա, այլանդակների սիրող Աստված։ Ես եմ մարդը քարզ էր։ Հա, ակերծ։ Իրոք տես պրամասը։ Ասման, որ մենք միատ հարստ մարդ բերեիք եկելեցի, և Հիսուսը հանդիպել իրան ասեր գնա ունեցած ծաղկյարի, կը մենք ասենք առաս է, ես ինչ ես անում, հազիվ սրան վերել է, որ ասանորդ դա եկել եսիր ուզեր գուվար գուրերաց, հետ ասպրակ, Հիսուսը ոչ պեկի չէ ասում, դու վերակովըտ խոստո� Ասմա մեր կարզած ավետանը հեջ Հիսուսի ավետանը չի բրնում։ Այո։ Բաներ եք հնար է, ասմ ենք։ Նախ տահաճու բաներ։ Շատ ապսուրդ բան է, էլի, ընդարպես մարդ որ դարման կարան, էլ կարգի մարդ տենքը, հատենց ասե աստված կետ է դարդեր, պեն լրիմ զարմաց առել է, հեց իրելու բան չի տարդեր, էլ Մենք Քրիստոսի քարոզների մեջ երբև է լսել ենք, որ մարդանց ասի Աստված ձեզ սիրումը, լսել ենք? Չկա։ Աստված սիրեց աշխարը։ Միշտ ասմանի վարդեցիք։ Այո, հա, մեղկերը տարարի ես առա, ես վերջում մի գիրք եմ կարդում, ես մարդը ուզելա գոնե քրիստոնյաների գեղարվեստական վեպի ձևով ներկայացնի, որ դատաստան կազմում է։ Հիմա դատաստանա, ու ես ում դատում են, ես իրայմա, ի քաղաքի ամենակո, ավազատ, մեկը տը ինչ-որ միակ կարում վրա նստածա։ Հիսուսը ասում է, իրա
ամբողջ կյանքը կինոշապավենի նման անցնում է։ Ասում է, հիմա ես կարող քո թագավորությունը ունեմ, ասում է, չի։ Ոնց ասում է, հրե լավ բաներ եմ, մի հատ եմ դրել։ Ասում է, լավ ես ասում, բայց երբ լավերի կողքին կար այս վատերը, ես ես լավ գործեր եմ արել, ասում է, բայց քո լավ գործերը, քո մեղքերը չեն կարում ծածկեն, ես անեմ, ես անեմ, մեկ էլ նայում նայում, ասում է, այն այն լավ ենք այս բերել դրել գա։ Մինչև ես Դատաստանի գալ եմ, տեսել եմ էդի քաղաքում, քանիսի նա թալան է, քանիսի նա բանար է, լավ ասում է, ես թողում եմ, դուք իրար հետ խոսացեք։ Ես մա թեքվում դրան, ասում է, դու որդից եք ար բազմի հետ եմ։ Ասում է, հա, ճիշտ ես ասում, ես շատ այլանդակ մարդ եմ եղել, գող, թալանչի, ինչ մեղք ասես, անցել ամտքով էդ, ես արել եմ։ Բայց մի օր իմ մոտիկներից մեկը ասեց, որ դու էլ ես մեռնելու, դու էլ ես Աստծո Դատաստանին կանգնելու, ես ասի, լավ, ինչ անեմ, ասեց, փոխվի էլ, կյանքիցդ փոխվի, ներում խնդրի Հիսուսից, ասում եմ, ես բոլոր մեղքերիս համար ծնկի եկա Հիսուսին ասի որների, հետո հիշեցի, թե մարդկանցից իշքան բաներ եմ փոխացել, տարա ու ինձ իշք փոխացելի հետ տվեցի, երկու շաբաթից մեռա, այլ ես ասում եմ, բան չմնաց, իրկա, ասում եմ, մեռնելուց էլ վերջին բանս լսել, որ մի հատ էլ մեղական, հանկարծ չմնի չներված մեղք մնա։ Ես մարդկանցի հետ գալիս թագավորի մոտ, հա, ասում եմ, քեզ բավարարեց, չէ, ասում եմ, շատ էլ դենց հա, ինչ անեք, որ ես մի երկու մեղքի համար մեղա չեմ ասել, ասում եմ, ասում եմ, թագավորական օրենքներն ունենց, հա, այդ մի երկուսի համար էլ չասես, պետք է գնաս դրսի խավարը։ Ու այս մարդու նպատակը ինչ է, որ մենք ավետարանը դասավորում ենք մեր ձևով, մի արեք, ասում եմ, մեկ Աստված իր ավետարանը մեր ուզածով չի փոխել, դուք դարձեք իր պահանջած, այսօրվա քրիստոնյաներից վտանգը տեղ է, մենք չենք ուզում դառնանք Աստծո պահանջած, մենք հա ուզում ենք Աստված իր ձևերը փոխի, որ չի փոխի։ Ես հայրության մասին մի հատ բան մտածի, ես Հովսեփին ախպերները սպանում եմ, եսի գնում է, հետ ասպ են խիր սպանում ենք, ծախանքին էր չեք է, ինչոր գործել է անը, բայց Հակուբը շատ ուժը խեր արվել, այդ ընթացքում սրա երեխեքավ պաշխարում է, չի գրած ինքը դաստիրակել է, այդ մասին չի ասում, երբ որ Հովսեփը ես աղբերներին կանչում ստուգում, աչի պեսան ստուգումները անում, տենա այդ նույն բրեշկանդրություն ունեն, թե սաղջացել են, պաստորեն ընդիր են կրտնում աղբերները, եսի… Բայց վախ անում, որ սանդրում է։ Չէ, բայց եսի Հակոբի իր պաստատն է, որ որպես հայրություն արեց։ Ըտեղ ենքան նուր բաներ կա, ասում եմ, մի հատ ուզում եմ հետ գնամ առաջկան։ Ես է Հովսեփի կյանքիս մի բան եմ ազդրել, որ կարդմել, որ բան տմել, դե տարիներով նստում են, ամեկ իրանց կյանքը պատմում են, մեկը մի բան, ոնց հա բան տմ հայտմել, որ իրան ասում են, ոնց ես բան տնկել, ասում ես ծավա ծախվեցին, եգիպտացին մի բան տմել, մեր կուբար, ասում են, որ ես մեկ ասեի, վայք, ոչ մի բան իր ամտանիքի չի ասում, ասմացալա ծախվեցի, ամեն մոտ։ Այն։ Չենակի, հետո Ֆիլիպոս ասում է, տեր ցույցտուր մեզ կորը և դա մեզ համար գավետ բավարարը։ Շատ իմ ասում է։ Ասում ես կան ժաման ես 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 ճանաչեցի ես մենք բան չգիտենք։ Կարևոր հասնենք ընդեր ատեսանք։ Բան չգիտենք։ Ես պետք է մանալ ենք ուղղակի Հիսուսին շահարկել ենք, մեղայ ասուսով, մեղայ ասուսով։ Հիմա պաստոր են երեք տարի Հիսուսին լավ ճանաչելուց հետո վերջի խնդրանք հետ էր ասման, մեզ խորը ցույցտուրը արի բավարար, այկել այն դրան։ Մեներ տշկվում Հիսուսը, մեզ կան շաման ենք ուղեցիս։ Կամ ենձ մեր ասած
անհավատ թողմասը, չէ, հիշում եք, որ ասմա բանը պետք է գնան Ղազարոսը մերը։ Ա, գնան գլացեք։ Չէ, ասմա թողմասը մտածեց, որ ընդեղեր Հիսուսին բրնողներ կրնեն, անպահման հետը գնան։ Թե կուզ իրա հետ բանը մերնեն, բայց իրանց վարդապետի մենակազար չտողել։ Ենքան նուր պավեր կայս ավետարան։ Որս ես նայում ես, չէ, իս առակյալները իրական վաստակեցին առակյալ կոչումը, անձնապես վաստակեցին։ Դե պարզ մարդիկ է, ոչ մեկը։ Եթե մենք Հիսուսի լավ վախտը, որ լավ բաներ անում հետնեի, հենց բրմեցի սա փախա։ Բայց նայեն մեզ պտի դժոխքի ընտասկերից են չտողել մեզ բանցրանան։ Դե հիմա մենք առակյալ չենք կոչում։ Դեմ չէ, մարդկային թերության կողք են, բայց այդ փախնողները հետո խիտ կան իրար գրկե հավաքվեցին, խիտ ձեզերին բանտերին հոժարացան, խիտ անարգանքը կրեցին, իսի բերանում ենք է ասում։ Ստենք կարա հոգեբանական բանը ենք, որ մենք առաքյաների դեֆեկտները մարդկային թերությունները նկարագրելով ուզում ենք մեր թերությունը ծածկենք, բայց հետո ինչ դառան, դա չենք վերցնում, մի քանի հոգով ամբողջ աշխարհը փոխի։ Այդ մեկը 2 միլիարդ քրիստոնյակը աշխարհը չի փոխի։ Մենք նահանջում ենք, մենք մեր երեխեքի դժոխքի բաժին ենք սարքում, ամենալգտի երեխեքը քրիստոնյաների երեխեքն են, իսկ բացատրեք ինչի, ինչից։ Երեխեքը նախ ծնողներից չեն վախենում տունը, ծնողի ասացը, ծնողը իր համար հեղինակություն չի, երկրորդն էլ առավել ևս ասում չեն վախենում, որ ծնողին տեսնում են ժիվա չեն վախենում, ասում, որ չեն տեսնում, ոչ չեն տեսնում, ինչի Աստված ասում, պատվի հորը տու հորը, չի ասում, եթե ես որակի են, եթե ես ունեցվածքի են, եթե ես, պատվի, դու նրանցից ես ծնվել։ Փորձառություն էր հետաքրքիր, երբ որ ճանվար արեցին, ես ընդդեմ չեմ եղել, եկան այս քրիստոնյաների կանչեցին, ասին ձեր երեխեքը անվարիշտ բարք ունեն, քան անասպասներին է, ու հետաքրքիրը քրիստոնյաները 2 մասի բաժանվին, մի մասն ապաշխարին դացեցին, երեխեքին սկսեցին փոխել, մի մասը մեզնից հեռացան, տարիների քրիստոնյան, ասին երեխուս դեֆեկտը իմացել են իրանք, այդ մարդը մտածել է, դա իր այլ երեխեն է, ոգու երեխեն է, և ես բանը մենք տեսանք ես։ Չէ, իսի մենք պիտի խոստովանենք, որովհետև աշխարհի մարդը անգամ իր կարգուկանոնն ու դրվածքն ունի։ Մենք ոչ աշխարհին ենթարկվեցինք, ոչ քրիստոնեական սրբազան պատվիրաններին, ու ավելի խոտանելի բան դարձանք։ Օրինակ, ինչ կանել ուզում եք ասեք, ես մեկ, ես ընդունում եմ, մեզ թվում անել վասածը քիչ բանա, հիմա ոնց, հիմա ստեմ են քանի բզբզոց ենք լսում, էլեկտրական սարքավորումներով շրջապատված, ներվը քայքայվում ա, պետի ընդունում եմ, բայց ինչի մեր երեխեն, ես պտի անեմ, ես պտի չանեմ, գիծը չի ջոկում, շատ կոշտ գիծ։ Որովհետև լացում է, ես ու շատեր ասում է ներվերս չի վերիքում ավերցրով, ում այլան ունակ ձենը չի գծվել։ Եվ աս դժոր։ Չէ, բայց նաև մեր կողմից էլ չի ընդգծվել, որ ես սա իրավունք ունեմ անելու, սա բաց արձակ իրավունք չունեմ անելու, բաց արձակ։ Քրիստոսը դրա բուժման միակ մի ձևը, դա ընտանիական աղոթք։ Այո։ Օրինակ ես մարդու ասացի ինչա, որ ասմա դուք չեք թողնում ձեր երեխեքը փորձառություն ձեռք բերեն Աստծո հետ հարաբերվելուց, ասմա ինչի մենք քրիստոնյաներով զգում ենք Սուրբ Հոգին եկավ, մեզ սենց ուղորդեց, իսկ այդ երեխեն չի զգալու, երեխեքը մեզնից զգալուն են, ասմա մենք գնում ենք արանք ու չենք թողնում Սուրբ Հոգին մոտենա մեր երեխեքին, ու մեր երեխեն չի հասկանում, որ նեղության ժամանակ տեր է իրան թիկունքը։ Ես ես վերջուս մի բան էր շատ լավացա, այն փոքր թողնիկս կապրիզնյան, մեր տանմա որ կնցնը չի քնը, հա օրորեց ինչ արես չի քնը, նստած է ինքսնս, մեկ էլ երեխում գրկացեք
Ապա գիտ նա դավութին քեսերի խնդրը քանի շուտ լավ բան է ասում։ Մի հետ էլ գույթ հաստո ոնց որ սովորություն է դառնում։ Հա։ Հա։ Դա շատ է փոքր։ Շատ շատ լավ բան է, ստոմա դա երևի ինձ միակ բուժման ծեր։ Խաչի Կիրակ Նորյան 88 թիվներ առաջինը մեր տանը հավաքվել են, ես երեխու վկայությունը հեշտ չեմ ունենում, բայց շատ աստվածային բան է։ Սա երեխեքը ծիծաղեցին ու հետո սկսին դրան ձեռաղները, բայց իսի լուրջ էր բան արի, սենց արեցի, ես դասը չէի սովորել, գնացի դպրոց, ես դասատու, ոնց պտտվում ինձ անալու, ասեցի Հիսուս ջան, ես ինձի մեկ էլ նայի տասկը հարցնի, ես չգիտեմ, ինձ պահի թող չտենամ, ես երեխեն նստաստենը, ու ենքան ուրախ ասեց, ինքը նայում էր ու էլիս չեր տենում, ինձ իտաշ չհարցրեց։ Դու հիմա կանգնես ես երեխուն բան անես։ Նիկոլա հավատք ունեցել է, որ ինչ կորել է, ինչ պահել է երեխը։ Այո, և ինչն էր բան, որ անընդհատ ես երեխեքը դրան սկսին ձեռ առնել, և մեծերից էլ գալիս ես։ Հա-հա-հա, Հիսուսն եկավ, լավ, բա Հիսուսը ո՞նց է գալիս։ Մեզ, ինչ որ մեր համար բացատրելի չի, ուրեմն Հիսուս նտես կարա չգա։ Անպայման ես պտի իմանամ Հիսուսը ոնց պտի գա, լիլան է սովորացնեմ, ինքը տես կա։ Մեր քուչ աստվածաբանության չի տեղա։ Ուրեմն ջերմար դրես մեր դպրոցը ստուգող պետագայի, մեր դպրոցը բնաս մայրել է, ասենք էք ստուգողն ենք պատճարով շեկապակ էինք բան, ասենք էք դուրկ աշխատացնենք բան, շատ նեղ։ Վինասական կորսի կրելու։ Ասենք դուրկ ճավոտ կարել, դես սրտանց բողոքել էր արդյան, ասենք տեր աստված ինչ կլի, սրան վերջ է խապան, ես բան վերջ է, ինչ գիտեր ասետ, ես էք ուրա չեն կարող Հավանի համան չենք արի երեկ։ Հսով հեղորը ձկրանով էլ դանքի մասին է թաղորդում էր, հեցնով հետաքրքիր թեմա է են շրշապում, ամենակործանիչ թեմաներից մեկը աբորտի հարցը։ Շատ հետաքրքիր մի թեմա էր, տեսնեմ պատկա համաներ մերկաբանը մի պետը շիշկել։ Դիվային մի բան ուրեսով անուրը Հայաստանում աշխարում է տարածած։ Հանց երեմի մերով չեմ կյունում։ Հանց կան են բարբարով չեմ կյունում։ Մեղը ասցով, ամեն իշտին մեղթը է։ Ժամարդը հետո այս որ ուրես շնության մեղթի մասին ենք կոսել, մեր ծանոթներից մեկը սենց խոսեց, ասինք եթե մեղ կա, ասեց ինչ որ պրոֆեսոր ասել է, որ այդ ժուշկալությունը կարա մարդուն հիվանդացնի։ Ինձ էս որ համասարանն է այդ բանը ես ողորեն հոգեբանության մենք է։ Այո։ Այո։ Սովորում եմ, բայց նորից եմ ասում, ուր ենք մենք։ Ես ջոշ է քարզի մեջ հեսա կտանք բոլորին, բանը անում, ասում է, ես Ամերիկայի ամենահայտնի դասախոսն ասե, մի սսպեկտ ես, որտեղ ինչ, տենակ արեք։ Հետևանքը ինչ է, հետի ասում։ Վերջ մի քիչ դուրս արի այդ սկզբունքը։ Ինչո՞վ, ռուս անհատակ պրոֆեսորը դիրք ա գրել այդ մասին, որտեղ շատ լավ է։ Ես որ երեխեքին դրանով սովորացնում եմ երիտասարդներին, 16-18 տարեկան։ Մենք մի հատ գիրք բաց այդ այս բանը ասում։ Այդ քաղեն ասում ենք բժիշկն ասել, երեք բաժիկը ինքը վիճում էր։ Ասում ենք դերասատը սխալա, պրոֆեսոր ասում է, որ ճիշտ է։ Մենք էլ հիմա ասում ենք այդ պրոֆեսորներին կանենք այդ տղուն տակ։ Գիտես ինչա, անորեն վիճակը այս ապերում, օրինակ, ինչի չլիներ քրիստոնյա վարչապետ, ինչի չլիներ քրիստոնյա բժիշկ, ինչի չլիներ քրիստոնյա վարդապետ, շատ ծիծաղում ենք, բայց սրա մեղ ու մերն ա, որս ենք մեր տնից համար պատասխան տղեն հանել ու այս գործը հաջողություն չի գտա, որս։
Չիմա գրեթե իրան ձեր ատալետ ինքնից է մտածում, բայց եթե պրոֆեսորը ասի պիտի բանը տաս, կամ տաս երկուսը խիտա։ Հա։ Իրան ոտենց է ձեր ատալետում ճիշտ ասում։ Հա։ Այն ծառայությունները կարող են բան արդարացման մեթոդ դնել։ Այո, պրոֆեսոր, բայց այն մյուս պրոֆեսորն է ուրիշ բան ասում։ Բայց պետությունը չի թողում այն պրոֆեսորը այսօր խոսի, դրա մեջ կարող են պետական մասշտաբով էս բան արվում, անտանիքը քայքայի։ Այսի մեր նահանջի արդյունքն է։ Բականի մենք նահանջենք, շատ բաներ մեր թշնամու ձեռքն ենք թողնում։ Կներեք, էլի վերջապես անհավատ կասես նախագահ, վարչապետ, նախարար, բժիշկ, չգիտեմ հոգեբան, դրա թիկունքում ո՞վ է։ Սատանը։ Բայց ինչի մեր թիկունքում լինելով Քրիստոսը, մենք սենց համարձակ չենք գնում։ Հա։ Ինչի օրինակ ես որպես քրիստոնյա վարչապետ, այո, կմեռնեմ չեմ բանանի, թող անեն ինձ կախեն։ Գալիլեո Գալիլեին վառեցին։ Վարչապետ դառնաս։ Ինչ ա հետո չճշտվեց, որ վարողներ սխա թե վարողը։ Ասում եմ, մի վախեցեք նրանից, որ մարմինը կսպանի։ Վախեցեք նրանից, որ ոգին է գեհենը կտանի։ Մենք այսօր հոգին գեհենը տանողից չենք վախենում։ Հա։ Հակառակը։ Կամ այս մարդը, որ եկել էր այդ Կանադայից, որ ասեց, ես պարտական եմ իմ պապին, որ ինքը որպես քրիստոնյա կայնել էր ու մի օր մտածել։ Այս յուրագրգիրությունը ինձ միշտ տանում է պարտությունների։ Ինչի՞ եմ ես այս հատկության տերը։ Կես գիշերին ծունկի էր եկել, ասել էր, Տեր, ազատ է ինձ այս բանից։ Ես էլ չեմ ուզում իմ ուզածի գերին մնամ։ Ես ուզում եմ, և երեխեքին հատուկ սովորացրել էր, հավասարակշռություն պահել ձեր կյանքում։ Եվ անգամ դրա ասում է, ինքը հետևել է, այսօր ես ճաշն եմ եփել։ Եթե մեկն ասել է, չեմ ուտում, ասել են լավ։ Չես ուտում, գնա, մենք սաս ուտում ենք, ես այսօրվա մեր ունեցածը։ Երկրորդ հաց դնելուց ասում է, ումի դնում էին նրան այդ նույնը, մինչև էդի չավարտես, հաջորդին չես անցնի։ Ու ասեց, էդի բերեց սրան, որ արդեն մեր երեխեքը երրորդ ծերունդն է, մեր երեխեքի համար սենց հստակ Քրիստոսնա ճանապարհը գծված է։ Ասեց, մի տղես շեղվեց, շատ փոքր տարիքից ամուսնացավ, բայց 5 երեխա, 3 աղջիկ, 2 տղա ինքը ուներ։ Հետո ասում է, բաժանվեց, բայց մեր դրած խիստ կարգու կանոնը իրան բերեց նրան, որ ինքը շատ լուրջ աշխարեց ու հասկացավ ինչ աներ։ Եվ ինքը պատմեց այդ իրանց քաղաքում, հանձնաժողով է քաղաքապետարանը կազմել, 13 երեխա, 11 տարեկան սկսել են միասեռականությամբ զբաղվել։ Ոնց արելը չեն կարեց այս խումբը ցրեն, դեմն առնեն, հոգեբաններ են կանչել, եկեղեցու երեսներ են կանչել, սենում, եսի եկեղեցու երեսեր, եսի ասում այնց թույլ կտակ, ես է 13 հոգու հետ էլ զրուցեմ, հետո ձեզ ասեմ ինչ անել։ Ու ասում ամբողջ եկեղեցուն ասեցի, որ այդ պահքով, որ այդ ծոմով, աղոտ քարեք 24 ժամ դադար չտակ, էսի լուրջ պայքարա սատանայի դեմ։ Ոչ մի երեխա ասում չոժարացավ իմ հետ հանդիպման։ Մի շաբաթ եկեղեցին աղոթելուց հետո, այդ երեխեքը հաթալ սկսում են հոժարանալ։ Չեն ուզում հետը զրուցեն, հա՞։ Չեն ուզում հետը զրուցեն, ոչ ուզում ենք պատմենք, ոչ ուզում ենք տեսնենք, ոչ ուզում ենք բանանենք։ Հատ-հատ զրուցելուց հետո այս երեխեքը ինչ պատմեն, որ մեկը ասես մեզ հանում ու տանում էր, մենք այդ զորությունը ռիալ զգացել ենք մեր վրա, անգամ որ որոշել ենք չգնանք, էլ չենք կարեցել, մեզ տարել են։ Եվ հետո սրանց ասել է, որ մենք ձեր համար աղոթելու ենք, բայց դուք էլ աշխատեք։ Այս երեխեքը հատ-հատ պատմել են, թե ինչ հոգևոր պատերազմ է անցել իրա մեջից, և ասեց եկեղեցու այդ հարատև աղոթից,
Այսօր այդ փաստ ասեց մեր քաղաքում գրանցված է 13-ն էլ շտկվեցին։ Մենք ասեց որպես եկեղեցի, եթե քնած չմնանք, Աստված միշտ արթունա ու իրագործի գլուխնա։ Անհնար է, խնդրենք ու ինքը չանի։ Եվ ասում են եկեղեցու դժվարությունը ի՞նչ է, մի հետաքրքիր բան էլ պատմեց։ Ասում են շատերին մենք պահում ենք կարյասկայի վրա։ Դու անգյալ ես, նստի կարյասկան, ես քեզ ման կտամ։ Սուրբ գրքում ասում է, թե ստեղ չկա։ Դու տանում ես մինչև Հիսուսին ու նա ոտի պիտի կանգնի քայլի։ Թող անձամբ ինքը գնա Հիսուսի մոտ։ Մենք ասում ենք մարդկանց, ես քո համար աղոթում եմ, հետո պայեմ ինքը իր համար պիտի աղոթեմ։ Լուրջ ու լուրջ բաներ կան։ Օրինակ, ինչի որպես քրիստոնյաներ այսօր մեր երեխեքը ինքնուրույն ընթերցանություն, ինքնուրույն աղոթ, ինքնուրույն կյանքի փորձառություն չեն պատմում, ինչ։ Քանիսի երեխեն է պատմում, ասեք։ Ես ա մեր պարտություն։ Մեղայ Աստծո։ Բայց ինչի ենք այս դասերն անում, քանի ողորմության դուռը չի փակվել, քանի Քրիստոսը դատավորի թիկնոցը չի հագել, մենք ժամանակ ունենք թե մեզ և թե հատկապես մեր զավակներին ու սերունդներին տալու ես հնարավորությունը, որ լուրջ անդրադարձանենք։ Աստված չի փոխվելու, ես ձեր բոլորին հայտարարում եմ։ Աստված ուզում է մենք փոխվենք։ Գնա գլուխդ, որ պատին կուզես տուր, մեկը չի կարեցի ապացուցի, որ ես սենց հալի ու Աստծուն ստիպեցի փոխվեր։ Չկա տենց բան։ Ու մենք այս կիսագրագետ ավետարանից պիտի անցնենք լրիվ ավետարանի, բոլոր կողմերով, բազմակով։ Իսկ մեր մեծերը, ես լավ հիշում եմ, քյորփա երեխա էի մերս, իմ հետ սկսեց հարմերն աղոթելը, մի օր էլ ասի, դե արի որ աղոթեմ, ասես չէ, հետքդ այդքան որ կտրումա, դու կարաս արդեն ինքնուրույն աղոթես, ծոնգի գաս աղոթես ու քնես։ Այդ վարժությունը բերեց նրան, ես անկեղծ խոստով անում եմ, որ պատանեկության ժամանակ ուզում էի դառնալ Աստված։ Հա, դե ինչ կարևոր է աղոթեմ, ինչ կարևոր է, քունս չէր տանում։ Այնքան էի թավարում, մինչև այդ վերմակի տակը, սենց այդ վերմակն առնում էի գլխիս, կուչ էի գալիս տակը, հայր մեր, ասում էի ու մեռելի նման քնում է, անկեղծ եմ ասում։ Եվ եթե հազարը սենց կյանք ունենա, օրորոց Հիսուրվանից կասեի Քրիստոս, դու էլի իմ ղեկավարը, շատ քաղցր կյանք, նմանը չունեցող կյանք։ Դուք միասարը գալային ասյավորսից եմ իվանիշիցի, ռադիով, հեռուստատեսության, անելով, սերիալներով, դրանք նույն է կարծես։ Որտե ինչ ու վիճակ, դա մենք արդեն էլ ծեմի է, հա, չի կարը, դա մարդկանց մի խունտ է։ Իվան Բրեսոն արածես։ Մի հետը խրկի բան ասեցին, ես չեմ տեսել, ինձ ասել ինչ որ պասպրտների մեջ կրվածա, ոչ թե ինչ ու սեր, իրեք սեր կա մեղաց։ Այմա, ավելացրել են սարքնեն չեզոք սեր։ Չեզոք չի գրած մի սարը փոխել է արդեն բանը։ Ես դեռ բանը հիշեցի, որ Լեոն Գրմա պարսիկների մասին Պարսկաստանը միասեռականությամբ զբաղվող մարդկանց հատուկ ցից էին հանել։ Ու տարապանքով հրապարակում էին, հրապարակում։ Աստվածաշնչով Աստված օրհնվել այդ երկրները։ Հա։ Իսկ այսօր որ ասում են, դա սովորական երևույթ է։ Կոմունիստների ժամանակ անգամ այդպես բան չկա։ Թաքուն էին, հա, գոնե թաքուն էին բան, տելևիզորը ինչ-որ չէին հրապարակում։ Ասում են ընկերություն արել։ Էլի ասեմ, մեր նման
Ոնց ասեմ, համոթել ասեմ, բարի բազմակետեր, քրիստոնյաներ։ Կրճու։ Ես ձեր մի երկրորդը չեմ, մեր Արամը Բորիկենը։ Հոլանդիայում ասում այդ կարմիր հրապարակը, ինչ է փողոցը, ինչ որ փողոցը, այլանդակ փողոցը, դրա հենց դրա վրա է գտնվում Հոլանդիայի ամենամեծ եկեղեցի։ Չայկակոչ, ամենամեծ եկեղեցի, իրան ծաղկային եկեղեցի, քրիստոնեական եկեղեցի, հենց է դրա վրա գիրը։ Էս հեղինակը գիտես ինչ ասում Հոլանդիայում ինչ որ մորանում եմ այդ անունները, այդ ծխելը սովորական բան է, ոնց որ սիգար։ Բայց Սինգապուրը իր բոլոր մուտքերի բաներում գրած է, եթե ասես բան, խանութում ասում բան է, դրանց վաճառում են։ Ուրեմն պատմում է, որ երբ ոչ ով ուզում ես էլի, թագավորի տղեն էլի, մտար ես օրենքին հակառակ, դու պետք է ամենայն մանրամասնության դափես։ Մի ամերիկացի մեկը մտածում է սրան, կողինեն արջևա Սինգապուր։ Գնում մի այլանդակություն անում, մինչև անգամ Քլինտոնն է միջամտում։ Ասում են, ով ուզում ես էլի, քո պատճառով մեր երկրի օրենքը պետք է խափանեք։ Քեզ թարգում ենք, բայց քո միջամտությունը չենք արդյունք։ Ասում է, այս ջահելի աչքերը քյալեն էր բարձրացել, որ Ամերիկայի նախագահը անգամ չի հարգվում։ Իրանք ասել են, մեր օրենսգիրքը չենք ծածրացնելու ոչ մի երկրի նախագահի առաջ։ Մի սովորական երկիր, և ես հավատում եմ, Դատաստանի օրը Աստված այս երկիրը հանելու է իր արածներով ու մեզ քրիստոնյաների ստատի։ Այդ երկրի վարչապետը դեկաստան հասարակության խոսեց, կարծած, քիչ այդքան ձեռավոր թողեցին գնացեցին մեզ հայկական ճամփորդ չենք, մեր Սինգապուրյան ճամփորդ։ Այդ իրենց շփացի կարճ ժամանակում ոնց հարստաց։ 59 թվից շատ ուժեղ հարստաց։ Ձեր ժողովուրդը քաղաքակիր ժողովուրդ ասում, ինչպես տեսնեմ, մենք ասում, մեր ժողովրդին տանում ենք 20-րդ, 100-րդ հարկում, որ բնակեցնենք, ասում ենք ստեղ ալ, դե լիգ են այն ծարի տակ, երբ տանում էլ տեղ հավ է պահում, ոչ լիվտո հավ է պահում, հավ է պահում, ձերմը կարդել կյլ չողորության կայրը հիշտ։ Կարակ հեշտ պահեք, ասում է, դու մենք Քրիստոսին ճամփու դրեցինք, մտածեցինք քրիստոնեական լավագույն բաները կմնան, այս չեն մնում։ Քրիստոնեական արժեքները Քրիստոսի բացակայությամբ ճնջվում են։ Մտածենք այս բաները կգնան, կանենք, այն օրհնությունները կմնան։ Հասարակ մի բան։ Կարտոֆիլը վերցրեք։ Առաջ, այսօր հանդեպիս, ասում եմ առաջ սենց միտք կար, կարտոլը հաստ կրպեցիր, կարտոլը բալակ կրպեցիր։ Հիմա կարտոլին խեղճի մի ռոմբ ու դիտնես ցրվի, որ միջի սախսելիրը տենաս անես։ Հա, էսի անեց կա, ու մենք բրներիս չեն կարտում։ Նենակ, եթե լավ ես կարտուշկինա, այդ է ոչ ինչ, յուրակի դենակ։ Այդ է լես ճիշտ ասում։ Լավ, 12 րոպե անցանք, վերջին աղոթքով կան։ Այսօրվա վերջին երևի։ Այսօրվա վերջին, այս որ վերջինն է մենք շատ դա պտնենք։